Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ խավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Խավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ, ջիլներս։ Բարելույս մեր շատ սիրելի հերոստադիտող։ Սկսում ենք նոր շաբաթը նոր դրամատրությամբ եւ մասնագետները խորհուրդ են տալիս միշտ ունենալ քրոնիկ առողջություն, լիքը դրամապանակ, ուրախ հանդիպումներ, մենք եւս դա ձեզ խորհուրդ ենք տալիս։ Այո, ուրախ հանդիպումները ամենակարևորն է, ջիլներս։ Ջոկ եկել ու մեթ եք հանդիպում ու մեթ չեք հանդիպում։ Օրինակ, մեզ հետ միշտ հանդիպեք ամենավաղ ժամը 10-ից։ Այո, երկու ժամ առթացում հանդիպեք, լավ։ Այսօր հունվարի 25-ն է, օրը 27-ի եւ գարնանը մնացել է ընդամենը 35 օր, կամ դեռ 35 օրն է, ով ինչպես է դրան վերաբերվում։ Ամեն օր հաշվում ենք, թե ինչքան է մնացել գարնանը, բայց ձմեռը դեռ լավ էլ ձմեռը անում, լավ էլ ձուր անում։ Դուք հաշվեք, բայց դեռ ձմեռ է։ Լավ էլ, այո, լավ էլ, մայքերաները արդեն սղում էին, իրար խփում էին, մի խոսքով ուրախ է եւ լավ։ Ուրախ է եւ լավ։ 16000 զբոսաշրջիկների շրջանում անցկացված հարցման օգնությամբ կազմվել է այն երկրների ցանկը, որոնք իդեալական են միայնակ ճանապարհորդությունների համար եւ անվտանգ։ Ասում են, թե Իսպանիան է ամենալավ երկրներից մեկը, այդտեղ դա այն երկրներից է, որտեղ զուգընկերը անպայման չի։ Առաջին տեղում, այո, ինչպես ասաց Սերգեյը, հայտնվել է Իսպանիան, որի տեսարժան վայրերի հմայքն ու հիանալի խոհանոցը վայրելու համար ընկեր պետք չէ։ Հարցվածների մեծամասնությունը նշել է, որ ֆլամենկոն նույնքան հիացնող է դրան միայնության մեջ հետևելու դեպքում։ Միայնության մեջ հետևելու դեպքում, չէ՞ դու համաձայն ես այդ մտքի հետ։ Այո, միայնաշատ։ Դե լավ։ Իմ մոտ դա մասնագիտական է։ Լավ օգնակն է։ Ինչպես չի հարցը։ Այո։ Վառ տպավորությունների եւ դրական զգացողությունների որոնումներով միայն 2014 թվականին Իսպանիա մեկնել է 65 միլիոն զբոսաշրջիկ աշխարհի տարբեր երկրներից ու կոչել են այն միայնակ ճանապարհորդության համար աշխարհի ամենաանվտանգ հանգստավայրերից մեկը։ Երկրորդ հորիզոնականում հայտնվել է Իտալիան, որը նույնպես կարելի է այցելել մենակ։ Երրորդ հորիզոնականում է Ավստրալիան, իսկ չորրորդում Նոր Զելանդիան, հնգյակներ եզրափակում է Բրազիլիան։ Իսկ ամենավատ երկրները, որտեղ պետք չի ճանապարհորդել, մանավանդ մենակ, դա ասում են Իրանն է եւ Պաղեստինը։ Եվ Պաղեստինը։ Գիտես թե ինչու, այո։ Այժմ էլ եվրոպական բարքերի մասին։ Արցան ցանոթությունների բրիտանական կայքերից մեկում կատարած հարցման շնորհիվ պարզվել է, որ մեծամասնության համար զուգընկերոջ իդեալական անցյալը ենթադրում է 10 նախկին ընկեր կամ ընկերուհի ունենալը։ Այո, վաճ է, որովհետև եթե գոնե մի 10 հատ փորձած ա, հասկանում եք, հետո ավելի հեշտ է ապրել մարդու հետ։ Պետք չի սովորեցնել ոչ մի բան, ամեն ինչ գիտի, այո։ Շփման մեջ է ավելի ազատ, այո։ Մոտ 70%-ը նշել է, որ առհասարակ չեն ուզում իմանալ իրենց զուգընկերոջ անցյալի մասին։ 40%-ն էլ վստահեցրել է, որ նորմալ կվերաբերվի իր կողակցի նախկինում 8-ից 12 սիրային կապի։ Ինչպես դրամատ, այնպես էլ կին, ի դեպ, այո։ Կարելի է, Անին արդեն շոկեց, արդեն հոգնեց։ Իսկ մենք հայկանայի այս ինֆորմացիայից ոչինչ չեն հասկանա, եւ բեզի շատ հեռու է։ Կանանց միայն 3%-ը եւ տղամարդկանց 4%-ը նշել է, որ կհամաձայներ հանդիպել նախկինում 20-ից ավել սիրեկան ունեցող մարդու հետ։ Բայց դե իհարկե դա խոսում է մարդու, այսպես ասած, ինչի մասին։ Բանի մասին, որը շահիշտ հեշտ կարող է փոխել ընկերոջ, այսինքն հետագայում կարող է լինել անհավատարիմ, այո։ Հետագայում այո, քեզ էլ կփոխի հեշտությամբ։ Մնացած ճնշող մեծամասն ցույցը դա համարել է անհավատարմության մասին վկայող վիճակագրություն։ Այո, ես եւ բոլոր նրանք, ովքեր որ կարծում են, որ չէ լավ, եթե ինքը ինձ հետ է, ուրեմն այլևս նա էլ ոչ մեկ չի։ Այդպես բան չկա, ժողովուրդ։ Այդպես չի, մարդը ինչպես ծնվել է, այնպես էլ գնում է։
Միևնույն ժամանակ հարցումն օգնել է պարզել, որ ժուշկալությունը եւս այս երկրում չի գնահատվում, քանի որ 1-ից 2 զուգընկեր ունեցողներին հարցված անգլացիները ավանել են անփորձ, հետեւաբար նաեւ անհետաքրքիր։ Չես հասկանում մարդիկ ինչ են ուզում այս կյանքում։ Քանի դա դեկոմ դա ես քեզ բան քան տարպի սովորած երկու ընկերս ո՞ն։ Բայց ինչ սպի սովորում։ Այժմ առաջարկում ենք դիտել տեսահոլովակ, որից հետո վերադառնանք ու անցնենք օրվա հետաքրքիր թեմաներին։ Այ որ իմանալ ինչ պիտի սովորե, տես որ ինչ ենք գրի բոլորս։ Ինչ չենք լսել։ Սաուդյան Արաբիայի մուֆթին Աբդուլ Ազիզը արգելել է շախմատը, այն դասել է որպես մոլի խաղ։ Այո, դրանով տարվելն այս երկրում այսուհետև համարվելու է ժամանակի և գումարի իզուր կորուստ, ինչպես նաև խաղացողների միջև ատելության առաջացող պատճառ։ Այո, հիշեցնենք, որ Սաուդյան Արաբիայում շախմատ խաղի արգելքն անցել է սպիրտային խմիչքների, գուշակության և կրապաշտության արգելքների շարքում։ Այո, ես կարծում եմ, եթե մարդ մոլի խաղացող է, նա կարող է նարդիել խաղալ, ասենք, փողում, ինչ տարբեր։ Կարևորը մոլի։ Այո, կարևորը, որ նա մոլի է։ Աշխարհի ամենավտանգավոր լողափերի մասին բոլոր նրանց համար, ովքեր զմրանամիսները նախընտրում են անցկացնել լողափերում։ Օրինակ հարավային Աֆրիկայում գղզիներից մեկը Ռեյունյոնը սնատիկների հաճախակի հարձակումների պատճառով ճանաչվել է աշխարհի ամենավտանգավոր լողափերից մեկը։ Այդտեղ մոտավորապես 20 անգամ մարդու վրա հարձակվում է 2011 թվականից, պատկերացնում եք ինչ սարսափելի է։ Ավստրալիայի Ֆրեյզեր գղզին այս ցանկում երկրորդն է, բայց այն փակ է հանգստացողների համար, իսկ արգելքն առհամարողն սպասում են, այսպես մոտիկ ծանոթության, ինչպես շնաձկների, էլեկտրահարող, նաև մեդուզաների եւ այլ, այսպես ոչ պակաս վտանգավոր ձկների հետ։ Չէ, մենակ ես խոսում, լավ օքեյ, օքեյ, ես արդեն բրցան եմ։ Չինաստանի Շենչեն լողափն ամենավտանգավորների թվում է, որպես ծովի բնակիչներ։ Այդտեղ կան նաև գողեր, սիրելիներ, եւ այնտեղ, այո, շատ հաճախ մարդիկ անգամ իրենց բալիկներին են կորցնում այնտեղ։ Պատկերացնու՞մ։ Ամենավտանգավոր լողափերի թվում նաև Բրազիլիայի Կապակաբանան, որտեղ հարկավոր է զգուշանալ գողերից ու խարդախներից եւս։ Այո, բրազիլական ափերից կարող է։ Դամար, գնացեք կոբուլեցի, վերջ։ Բրազիլական ափերին կարող եք հանդիպել նաեւ գիշատիչ, պիրանյաների, էլեկտրահարող շնաձկների, վիշապոցերի եւ կոկորդիլոսների։ Պիրանյան դա այն փոքրիկ ձուկն է, որը կարող է 30 վայրկյանում ամբողջ ձեր ձեռքը ուտել։ Շատ ոտ է։ Այժմ էլ անցնենք ամուսնություններին։ Ամերիկացի հետազոտողները պարզել են, որ ամուսնությունը տղամարդկանց օգնում է ոչ միայն առողջությունը պահպանելու, այլև բարի, հանդարտ եւ խելամիտ լինելու հարցում։ Այո, մասնագետները ուղղակի խորհուրդ են տալի բոլոր ագրեսիվ տղամարդկանց միանգամից ամուսնացնել, որովհետեւ հետազոտությունները պարզել են, որ ամուսնացած տղամարդը առավել քիչ ագրեսիվ են եւ ավելի փափուկ են։ Մի խոսքով, իրենց արդեն այնպես սանձրը քաշած են, դրանով։ Միջակայությունը փաստում է, որ առավել քիչ հակասոցիալական վարք դրսեւորող տղամարդիկ ավելի հաճախ են ամուսնանում։ Փորձը ցույց է տալիս, որ տղամարդու վարքը նկատելիորեն փոխվում է անձնագրի մեջ ամուսնության մասին փաստող կնիքի հայտնվելուն պես։ Բայց իհարկե, մենք քանի գլխանի ենք ասում։ Կամակոր յուրաքանչյուր տղամարդուն ասանձելու համար բավական է միայն նրան ամուսնացնել, կապչիմ թե ում հետ, երկանի կլիճի կարո տղամարդը։ Այս դեպքում կարող ես հետևություն անել, որ բոլոր ագրեսիվ, այսպես ասած, քաղաքական գործիչներ, ովքեր որ պատերազմներ են սարքում աշխարհում, ստերևույթին շատ վատ կանայք ունեն, սարսափելի։ Կամ էլ ամուսնացած չեն, չէ՞։ Չէ, ամուսնացած հոսեն, բայց դե վայն ամուսնության է, կնիքը բանը։ Իսկ ընտանեկան կյանքի պլանավորումն առավել ռոմանտիկ դարձնելու համար այժմ կներկայացնենք աշխարհի զարմանալի սիրո կառույցները մոլորակի շուրջ էջի օգնությամբ։ Գրացի։ Հանուն սիրո եւ սիրո համար կառուցված խորհրդավոր ու ազդեցիկ ամրոցներ, որպես քարե ռոմանտիկ խոստովանություններ, որոնք դարեր շարունակ պատմում են հավերժական սիրո պատմություններ։ Քարե նամակ սիրելի կնոջը, Քելիի ամրոց։ Գեղատեսիլ բնության գրքում շոտլանդացի Ուիլյամ Քելի Սմիթը նախաձեռնեց տուն ամրոցի կառուցումը,
որպես իր սիրո ապացույց թանկագին կնոջը, իրեն որդի պարգևելու համար։ Շինարարական աշխատանքները սկսվեցին 1915-ին, միաձուլելով հռոմեական և հնդկական ճարտարապետական ոճերը, Ուիլյամ Քելին ցանկանում էր դառնալ տարածքի ամենաինքնատիպ ամրոցի սեփականատերը։ Շուտով, սակայն, իսպանական գրիպի համաճարակից մահանում են 70 հնդիկ շինարարները։ Մյուսներին ոգևորելու համար Ուիլյամը ամրոցի հարևանությամբ նախաձեռնում է կառուցել հինդուիստական տաճար։ Շինարարները վերսկսում են կառուցողական աշխատանքները, սակայն այս անգամ էլ գործն ավարտին չի հասնում։ Թոքաբոր բիծան սպասելիորեն մահանում է Ուիլյամ Քելի Սմիթը։ Ամրոցն այդպես էլ պահպանվում է մինչ օրս, որպես սիրային ավարտ նամակ, այն իր հուզիչ պատմությամբ մալազիական պերակ նահանգի հայտնի զբոսաշրջային վայրերից է։ Սիրո հետ ասոցացվող անգլիական ամենահայտնի ամրոցներից մեկը Լիդսն է։ Քենթ նահանգում տեղակայված ամրոցը կառուցվել է 1119 թվականին, ավելի ուշ 1278-ին իր դաժանությամբ հայտնի Էդուարդ առաջին արքան ամրոցը վերանորոգելուց հետո այն նվիրում է սիրելի կնոջը Էլեոնորա Թագուհուն։ Տասնամյակ նրանց 1321 թվականին, ըստ որոշ աղբյուրների, ամրոցը գրաված Էդուարդ II-ն այն ընծայում է իր կնոջը ֆրանսուհի Իզաբելա Թագուհուն։ Հետագա դարերում էլ Լիդսը պատկանում էր անգլիական արքաներին, դարձել էր քարե ընծա ի նշան սիրո։ Պատմության ամենառոմանտիկ արքաներից մեկը Ռիչարդ II-ը 1381-ին այն նվիրել է իր սրտի թագուհուն Աննա Բոհեմացուն։ Լիդս ամրոցը յուրահատուկ նշանակություն է ունեցել նաև Հենրի VIII-ի և Քեթրին Արագոնացու համար։ Արքայանիստ ու արքայավայել ամրոցն այսօր մասնավոր սեփականություն է, այստեղ կայանում են բազմաթիվ պսակադրություններ։ Ազգային հուշարձան համարվող Լիդսը հանրության առջև բաց է 1976 թվականից։ Տեղափոխվենք անզուգական Իտալիա, խրողտ, ազդեցիկ, բայց և ռոմանտիկ ութովիչ, Տորեկիարա կամ ամրոց թագուհու համար։ Իտալացի երիտասարդների ամենասիրելի վայրերից մեկն է, ուր միշտ կարելի է հանդիպել սիրահար զույգերի։ 15-րդ դարից պահպանված Տորեկիարան գտնվում է Պարմանահանգում։ Ամրոցն ունի իր երջանիկ սիրո պատմությունը։ Դուքս Պիեր Մարիա Ռոսին սիրում էր Բյանկա Պելեգրինիին, բայց երկուսն էլ ամուսնացած էին, սակայն դա չխանգարեց զույգին ցմահ սիրել իրար։ Այդ սիրո ապացույցը 1448-ից 1460 թվականներին կառուցված Տորեկիարա ամրոցն էր, գեղեցիկ որմնանկարներով, ոսկեզօծ զարդապատկերներով, շքեղ դահլիճներով։ Այստեղ դուքսն ապրում էր սիրելի Բյանկայի հետ։ Ամրոցում կա նաև մատուռ, այդտեղ էլ հենց թաղված են Բյանկան ու Պիերը, հավատարիմ ու հավեր սիրահար զույգը։ Տորեկիարայում այսօր անցկացվում են զանազան համերգներ ու փառատոններ։ Ղրիմի այցեքարտն ու ամենառոմանտիկ կառույցը 40 մետր բարձրությամբ Ավրորա կոչվող քարափին ծվարած ջերմակ ամրոցն աշխարհին հայտնի է ծիծեռնակի բույն անունով։ Ներկայիս ռոմանտիկ ամրոց պալատը կառուցվել է նավթ արդյունաբերող Վոմըն Շտայնգերի նախաձեռնությամբ։ Վերջինը սիրում էր հանգստանալ Ղրիմում, մի օր էլ որոշում է այստեղ կառուցել միջնադարյան գողտրիկ ամրոց։ 1912-ին արդեն ամրոց պալատը գեղատեսիլ բնապատկերի զարդն էր։ Ասում են, իրականում այն կոչվել է Սիրո ամրոց, քանի որ կառուցվել է հանուն մեծ Սիրո և որպես սիրահարների բույն։ Ինչևէ, հետո եկել են նոր սեփականատերեր, կատարել նոր փոփոխություններ։ Արտաքին տեսքը, սակայն, գրեթե անփոփոխ է մնացել։ Ամրոցի տարածքում եղել է նաև գեղեցիկ պարտեզ, որը 1927 թվականի երկրաշարժի հետևանքով հայտնվել է ծովի հատակին։ Զգալիորեն տուժել է նաև ամրոցը։ Այսօր ամրոցը վթարային կառույց է համարվում, ունի հիմնանորոգման և ամրապնդման կարիք։ Այսպիսի սիրային ամրոցներ։ Շաուլակում եք զենդուվեց։ Կոմերցիոն դա թարը։ Կով ասնե, այո։
ինչպես պնդում են օդերևութաբանները, եղանակ ամբողջ աշխարհում սյուրպրիզներ է մատուցում։ Այո, եվրոպական մի շարք երկրներ փորձում են ուշքի գալ ավազե փոթորիկներից հետո, իսկ Իսրայելում ձնաբուք է։ Երկրի օդերևութաբաններն արդեն հայտարարել են, որ Նեգև անապատում սպասվում են հորդառատանձրևներ ու ջերմաստիճանի կտրուկ նվազում։ Այո, նաև սպասվում է գորտերից անձրև եւ ձկներից քամի։ Ուտայական անապատի եւ մեռյալ ծովի տարածքում հեղեղումներ են սպասում եւ ամպրոպ։ Դե բիբլիական երկրներ երկրում երբեմն մանանայել է գալիս, ասենք։ Երկնքից։ Քամուշ գնությունն այսօրերին Իսրայելում հասել է 60-ից 90 կիլոմետր ժամարակության, սպասվում է 8 մետրանոց ալիքներ, որոշ հատվածներում տեղացիների համար մեղմասած տարօրինակ ձյուն կտեղ։ Ասում են նաև մի քանի նահանգներում, որտեղ որ երբեք ձյուն չի եկել կամ էլ քիչ է եկել, նաև Միացյալ Նահանգներում անգամ զոհվել են մոտավորապես 17 մարդ ելնելով։ Ահա։ Իսկ ուրիշները խտրեմ, ուրախանում են, բա հազիվ ձյուն են տեսել։ Այսպես որ նայես թե կյանքին ինչպես էս վերաբերվում։ Ահա։ Մեզ մոտ էլ ձուն եկել եւ դա շատ է ուրախացնում երեխաներին, նայ վարորդներին, ովքեր թխ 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 վարորդներին բնապի ուրախացնում։ Չէ՞ լավ է ուրախը, բայց ինչ վատա որ ամբողջ տարին ապաներին փող են մուծում, դե հիմա թող ապաները վերադարձեն այդ փողը։ Հա, այդ է։ Առաջարկում եմ ավելի լավ է միանանք Նորային եւ հասկանանք, թե ձյունը շարունակվելու է, չի շարունակվելու։ Բարի լույս Նորա։ Բարի առավոտ։ Բարև Նորա ջան։ Ինչ եղանակ է սպասվում, տեղումները կշարունակվեն, թե ոչ մեր կասարոից կդիտվի այսօր։ Այո, այսօր ճանապարհներին կդիտվի մեր կասառույց, իսկ տեղումներն էլ չեն պատրաստվում դադարել։ Ջան, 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 շատ լավ։ Չեմ կարողանում ասեմ լավ, բայց դե լավ, ինչ արած։ Ես քփելով գնալու եմ։ Գմ, գմ, լավ, լավ։ Այսօր հանրապետության ողջ տարածքը կգտնվի ցիկլոնի ազդեցության գոտում, ինչը նշանակում է, որ ինչպես մարզերի զգալի մասում, այդպես էլ Երևանում կանխատեսվում են տեղումներ եւ հիմնականում ձյան տեսքով։ Կդիտվի նաեւ ջերմաստիճանի որոշակի նվազում։ Արցախում կանխատեսվում են տեղումներ, Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 0, ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Սյունիքի մարզում տեղումները նույնպես կլինեն ձյան տեսքով։ Գորիսում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 0, Կապանում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը 0 աստիճան տաքություն, Մեղրիում գիշերը կգրանցվի 0, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Տեղումներն այսօր չեն շրջանցի նաև Վայոց ձորի մարզը, այստեղ դրանք նույնպես կլինեն ձյան տեսքով։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան ցուրտ, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 0, գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ։ Այսօր տեղումն առատ կլինի նաև Գեղարքունիքի մարզում, այստեղ ճանապարհներին կդիտվի մեր կասառույց։ Մարտունիում գիշերը սպասվում է 8, ցերեկը 5, Գավառում գիշերը 11, ցերեկը 8, Սևանում գիշերը 10, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Տեղումներն այսօր չեն շրջանցի նաև Կոտայքի մարզը։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 9 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան ցուրտ, Աբովյանում գիշերը 3-ից ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Այժմ տեղափոխվենք Արարատյան դաշտ։ Տեղումներն այս մարզը նույնպես չեն շրջանցել։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ, ցերեկը 0, Արտաշատ քաղաքում գիշերը 2-ից ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Ճանապարհներին մեր կասառույց բուք եւ ձյունը սպասվում նաեւ Արմավիրի մարզում։ Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 2 ցերեկը 0, Վաղարշապատում գիշերը 2 ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Նմանատիպ եղանակային պայմաններ կդիտվեն նաև Արագածոտնի մարզում։ Այստեղ նույնպես կդիտվի ճանապարհներին մեր կասառույց։ Ապարանում գիշերը սպասվում է 9 ցերեկը 6 աստիճան ցուրտ, Աշտարակ քաղաքում գիշերը 0 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Տեղումներն այսօր չեն շրջանցի նաև Տավուշի մարզը, այստեղ կդիտվի ճանապարհներին մեր կասառույց, իսկ քամին գիշերը ավելի կուժեղանա։ Իջևանում գիշերը սպասվում է 3 ցերեկը 1 աստիճան ցուրտ, Դիլիջանում գիշերը 6-ից ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Օրը տեղումն առատ կլինի նաև Լոռու մարզում, այստեղ կանխատեսվում է բուք, ճանապարհներին կդիտվի մեր կասառույց։ Տաշիրում գիշերը սպասվում է 10 ցերեկը 6 աստիճան ցուրտ, Վանաձոր քաղաքում գիշերը 5-ից ցերեկը 3 աստիճան ցուրտ։ Այսօր ձնարատ եղանակ է կանխատեսվում նաև Շիրակի մարզում։ Գյումրիում գիշերը կգրանցվի 10 ցերեկը 7, Աշոտսկում գիշերը 13 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Այժմ տեղափոխվենք Մայրաքաղաք։ Եղանակային նմանատիպ պայմաններ կդիտվեն նաև Երևանում։ Երեկոյան ժամերին կդիտվի քամուշ գնացում։
Ավանում գիշերը սպասվում է 4 ցերեկը 2 աստիճան ցուրտ, կենտրոնում գիշերը 2 ցերեկը մինչև 0 աստիճան։ Եղանակային կանխատեսումների մասին այսօր այսքանը, անկախ եղանակային կտրուկ փոփոխություններից ձեզ մաղթում եմ կայուն բարձր տրամադրություն։ Շնորհակալություն Նորա, քեզ եւս մաղթում ենք կայուն բարձր տրամադրություն, եթե դա հնարավոր է այս անկայուն եղանակային փոփոխությունների արդյունքում։ Ինչ նոր հանդիպում։ Եվ անխափան երթևեկություն բոլոր վարորդներին, այո։ Անվտար երթևեկություն։ Ավայ, անվտար դիասեք։ Անվտար։ Ապա ով երթևեկություն ծա։ Ո՞տով քայլեք, ո՞տով ծա։ Դե ինչ, հիշենք մեր գործընկերներին, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 դեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն, այս ամենն իհարկե զղջված կներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը, եթե զանգահարեք 500-560 զանգարում եք եւ լուծում եք ձեր բոլոր առողջական խնդիրները։ Խնդիրները, այո։ Մեր մյուս հովանավորն է BHS ընկերությունը, BHS-ում սեզոնային եզրափակիչ զեղչերը շարունակվում են։ Շտապեք գնել որակյալ բրիտանական հագուստ 30 կամ 50% զեղչով, մի կորցրեք հնարավորությունը գնել ոճային հագուստ կես գնով։ BHS Հանրապետության 61 հեռախոս համար 077-12-12-12։ Ամերիկացի գիտնականների խումբը պարզել է, որ մարդու հիշողությունը այլ ավելի մեծ ծավալներ ունի, քան նախկինում էին կարծում։ Այո, նայած մարդ։ Մարդը հավա ընդհանրապես հիշողություն չունի։ Գիտնականներին հաջողվել է պարզել, որ հիշողությունն ունակ է տեղավորել 10 անգամով ավելի շատ տեղեկատվություն, քան մինչ օրս մտածում էին գիտնականները։ Դա կազմում է 1 մետաբայթ տեղեկատվություն, ինչը կազմում է 1024 տերաբայթ։ Այս ծավալը քիչ է զիջում ողջ համացանցում տեղակայված տվյալներին։ Այո։ Չգիտեմ, որքանով այս ինֆորմացիան առողջության հետ։ Դե եթե հաշվում ամեն ինչ, ինչ որ ասենք հիշում ես, դա էլ կարելի է մտցնել այդ տեղեկության մեջ, ուրեմն միգուցե հնարավոր է, բայց դե ու՞մ է պետք այդ նորությունը ծիծաղներից։ Չգիտեմ ու՞մ է պետք, բայց օրվա տեղատոմսը վստահ եմ շատ-շատերին է պետք, այժմ այն մեր եթերում է։ Այո, մեկ ամեն մերնելու, օրը չգիտենք։ Դիտում ենք։ Բարի լույս, աշխարհում տարածված հիվանդությունների երիակը ուրույն կերպով շարունակում է գլխավորել վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումն իր բոլոր հետևանքներով։ Իսկ դրա դեմ պայքարելու լավագույն մեթոդը թերևս ժամանակին հետազոտվելն է։ Հենց այդ մասին էլ այսօր խոսելու ենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի մասնագետ Գոհար Գալստյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ կներկայացնենք վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը, ինչը կարող է ցույց տալ։ Նշեմ, որ վահանաձև գեղձը մեր օրգանիզմի լիարժեք առողջության համար համարվում է ամենակարևոր օրգաններից մեկը, որի հորմոնները ակտիվորեն մասնակցում են նյութափոխանակությանը, մանկական հասակում ապահովում են ինտելեկտի, գլխուղեղի, ֆիզիկական զարգացումը, դեռահասների մոտ ապահովում են սեռական զարգացումը։ Եվ վահանաձև գեղձի հիվանդությունների կասկածի դեպքում անհրաժեշտ է կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն, որը համարվում է ջուրին եւ արդյունավետ մեթոդ, եւ որը կատարելուց հետո բժիշկը կկարողանա նշանակել ճիշտ եւ ինդիվիդուալ բուժում։ Հատկապես որ նշանների դեպքում պետք է մարդ գլխի ընկնի, որ պետք է դիմի այս հետազոտությանը։ Յոդի բացակայությունը, ինչպես նաև ավելցուկի հետևանքով մեր օրգանիզմում կարող են տեղի ունենալ վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումներ, որը բնորոշվում է մաշկի չորությամբ, մազաթափությամբ, քնի խանգարումներով, կարող է արտահայտվել քաշի տատանումներով, ինչպես նաև հայտոցներով։ Ես այստեղ կցանկանայի նշել վահանաձև գեղձի հիվանդությունների գանգատները, որոնք են հիմնականում սրտի ռիթմի առիթմիաները, թուլությունը, հոգնածությունը, ճարպակալումը վահանաձև գեղձի հիպոֆունկցիայի դեպքում եւ հիպերֆունկցիայի դեպքում քաշի խիստ նվազելը։ Քնկոտությունը կարող է գանգատ հանդիսանալ եւ տրամադրության տատանումները կարող են մարդիկ ունենալ տրամադրության տատանումներ։ Այսինքն այս բոլոր գանգատների առկայության դեպքում առաջին քայլը պետք է լինի հետազոտության դիմում։ Անհրաժեշտ է այո կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն, որը թույլ է տալիս ժամանակին եւ ճիշտ ախտորոշել այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են հիպոթիրեոզը, հիպերթիրեոզը, աուտոիմուն թիրոիդիտը։ Սոնոգրաֆիան ռեալ ժամանակում թույլ է տալիս գնահատել վահանաձև գեղձի ընդհանուր վիճակը, ստրուկտուրայի փոփոխությունները, հանգույցների առկայությունը, վահանաձև գեղձի մեծացումը, անոթային եւ լիմֆատիկ ցանցը։
Այսինքն հետազոտությունը բավարար է եւ արդյունավետ կարող է տալ ամբողջ պատկերը ճշգրտորեն։ Հետազոտությունը կարող է, այո, կարող է տալ գեղձի վիճակի մասին ընդհանուր պատկերացում եւ լիարժեք հետազոտություն անցնելու համար անհրաժեշտ է սոնոգրաֆիկ հետազոտությունից հետո կատարել նաեւ հորմոնալ անալիզներ, հորմոնալ քննություններ, որից հետո բժիշկը կարող է արդեն նշանակել բուժումը։ Իսկ այս հետազոտությունը ունի արդյոք հակացություններ կամ սահմանափակումներ։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը առհասարակ հակացություններ չունի։ Բժիշկները վանաձև գեղձի հետազոտությունը խորհուրդ են տալիս կատարել տարին 1-2 անգամ այն անձանց, որոնք ունեն, որոնք նյարդային են, գանգատվում են սրտխփոցից, խեղդոցի զգացողությունից, հազից, մաշկի չորությունից, ընդհանուր թուլությունից, և բոլոր նրանց, ովքեր ապրում են էկոլոգիապես ոչ բարենպաստ պայմաններում և որտեղ կա յոդ դիֆիցիտ։ Այստեղ ես կցանկանայի նշել, որ մեր կլինիկայում դեռ շարունակվում են վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ անվճար սոնոգրաֆիկ հետազոտությունները հերթագրվելու դեպքում։ Ցանկացողները կարող են զանգահարել մեր բժշկական կենտրոն, հերթագրվել և անցնել սոնոգրաֆիկ հետազոտություն, էնդոկրինոլոգի անվճար խորհրդատվություն և ստանալ ճիշտ ինդիվիդուալ և ճիշտ բուժում։ Շնորհակալություն, այսպիսով հնարավորությունը բաց մի թողեք, ժամանակին հետազոտվեք, պահպանեք ձեր առողջությունը, չէ՞ որ այն ամենակարևորն է։ Եվ այսպես խոսենք մարդկության գյուտերից, այն գյուտերը, որոնք որ հանկարծակի մարդի գլխի են ընկել։ Այո, պատահական են կարողացել այսպես։ Գաղտնիք չէ, որ հրավարությունը հորինվել է Չինաստանում շուրջ 2000 տարի առաջ, ըստ լեգենդի պատահաբար խառնել են փայտածուխը, ծծումբը և սելիտրան մի բամբուկ է խողովակի մեջ, որն էլ տվել է գեղեցիկ էֆեկտ, որ մինչ օրս գեղեցկացնում է բոլոր այսպես մեծ միջոցառումները։ Օրինակ մեր կանայք հանկարծակի հասկացել են, որ մատիտը կարելի է օգտագործել որպես մազերի ֆիքսը։ Գրիչի եւս։ Սուպեր Սոսինց 1942 թվականին դոկտոր Հարի Կուվերը ափսոսանքով եզրակացրեց, որ իր հայտնագործած ցիանոակրիլատը ոչ մի բանի պետք չէ, այս նյութը շատ ամուր սոսնձվում է այն ամենին, ինչին որ հպվում է։ Մարդիկ հանկարծակի իհայտ եկավ Սոսինձը։ Այո, մարդիկ հանկարծակի հասկացել են, որ լուսկուչոպը կարելի է նաև ատամները մաքրել, այո։ Շոկոլադի փշուրներով թխվածքներ։ Toll House in ռեստորանի սեփականատեր Տիկին Ուեքֆիլդը շոկոլադե բլիթներ պատրաստելու ժամանակ հանկարծ հայտնաբերում է, որ շոկոլադի փոշի չունի և որոշում է շոկոլադը մանր կտրատել ու լցնել, որպեսզի այդպես դառնա թխվածքաբլիթի մեջ։ Շատ արդյունքում դառնում է այն համեղ թխվածքաբլիթը շոկոլադի մանր փշուրներով, որոնք մենք սիրում ենք մինչ օրս ու պատրաստում ենք մեր խոհանոցներում։ Ոչ, մոֆլի չի։ Չէ, արդյունքում։ Մեր տատիները հին զուգագուլպաները դեմ չէին գցում, այո, մեջը սոխ են լցնում և կախեն տալի պատշգամբերում, բա տեսա։ Ժանգոտող փող պատ։ Մեր տեղագործները հազարամյակներ շարունակ մտածել են, թե ինչ կարելի ավելացնել փողպատի խառնուրդին, որ այն դառնա ժանգի նկատմամբ դիմացկուն։ Փոփոխական հաջողությունների որոնումներում անցան շատ տարիներ, իսկ 1922 թվականին Հարի Բրերլին փորձերի ժամանակ նկատեց, որ նմուշներից մեկը չի կորցրել իր փայլը, այս օրինակում փողպատի խառնուրդը քրոմով էր։ Հին անվադողերը կարելի է Բաքում ուղղակի այսպես դնել, հողնացնել, մեջը ծաղիկ աճացնել, բա։ Ճիշտ է, այդ մեկը գեղեցիկ էր։ Պլաստմասա։ Չուրկի մեր, որ սոխ են պամ, գեղեցիկ չէր։ Գեղագիտական հաճույքը պարզապես ցնցում է ինձ։ Պլաստմասա։ 1907 թվականին բելգիացի քիմիկոս Լեո Բակելանդը նպատակադրվեց փոխարինել բնական խեժը։ Եվ փորձարկումների ժամանակ նա հնարեց պլաստիկը, այն բավականին ամուր է և ջերմակայուն։ Տեսակ ինչ հետարքիր բաներ են մարդիկ հանկարծակի հասկանում։ Էլ բան չես ասում։ Ոչ մի բան չեմ ասում։ Իսկ երեք։ Մարդիկը կարելի է հագնել գլխին, կարելի է, կարելի է չհագնել, բան չեմ ասում։ Իսկ երեք հունվարի 24-ին նշվում էր էսկիմո պաղպաղակի օրը։ Հենց այս օրը 1922 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների Օնավա քաղաքի քաղցրեղենի խանութներից մեկի սեփականատեր Քրիստիան Նելսոնը արտոնագրեց էսկիմո պաղպաղակը պատրաստելու իրավունքը։ Տատուս, գիտես ինչ ասում էսկիմոին։ Էսկիմոս։ Այս մասին առավել մանրամասն կպատմի տեսանյութը։ Մի քիչ մանկություն ու մի քիչ էլ ամառ, այն էլ ձմռանը, հունվարի 24։ Հենց այսօրն է արտոնագրվել բոլոր ժամանակների ամենապաղպաղակը՝ էսկիմո։ Մի փոքրիկ տղա ուներ 5 ցենտ, բայց ուզում էր գնել և պաղպաղակ, և շոկոլադ։ Ու վաճառող Քրիստիան Նելսոնի գլխում ծնվեց նոր միտք։ Ընդամենը մի քանի ամիս անց նրա խանութը ներկայացրեց նորույթ՝ պաղպաղակ պատված շոկոլադե ջնարակով և փաթաթված փայլատի թեղով։ Նախ այն կոչվում էր Ice Cream, սակայն շուտով Նելսոնը գործընկեր է ունենում շոկոլադի
ֆաբրիկայի սեփականատեր Ռասել Սթովերը եւ փոխվեց անվանումը Eskimo Pie։ Դա 1919 թվականներ։ Հենց այդ անունով էլ 3 տարի անց 1922 թվականին Այովա նահանգից Քաղցրավենիքի կրպակի սեփականատեր Քրիստիան Նելսոնը ստացավ Eskimo-ի արտոնագիրը։ Eskimo-ին ընդամենը 10 տարի էր պետք, որպեսզի գրավեր ոչ միայն Ամերիկան, այլև Եվրոպան։ Ի դեպ, առաջին Eskimo-ն ճուներ փայտիկ։ Փայտիկը պողպաղակին միացավ 1934 թվականին։ Իսկ 1937 թվականին Eskimo-ն արդեն Ռուսաստանում էր, ապա նաև Հայաստանում։ Ի դեպ, եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում այն ամենաշատ սպառվող պողպաղակն էր։ Իսկ առհասարակ պողպաղակ ամենաշատը սպառում են ամերիկացիները։ Միջին հաշվով յուրաքանչյուր ամերիկացի տարեկան ուտում է շուրջ 20 կիլոգրամ պողպաղակ։ Պողպաղակի հիմնական սպառողներն էլ 5-ից 12 տարեկան երեխաներն ու 45 տարեկանից անց մարդիկ են։ Որքան էլ զարմանալի թվա, տղամարդիկ պողպաղակ ավելի շատ են սիրում, քան կանայք։ Իրինե Մկրչյան, Արավոտը Շանթում։ Հա, դրամատիկ սիրում են, բայց չեն խոստովանում, որ սիրում են, որովհետև դա ճիշտ դրամատ ու ուտելիք է։ Առհասարակ Քաղցրավենիք են ավելի շատ սիրում, շոկոլադեն միշտ ուտում են, մեզնից շատ են ուտում, հետո էլ ասում են կանայք քաղցրակեր են, չեք խոստովանում էլ։ Մենք շատ անկեղծ ենք եւ ազնիվ։ Գովազդ, գովազդ, հերիքա, գովազդ։ Գովազդ մեր եթերում։ Հոլիվուդի գլխավոր մրցանակի Օսկարի պատմության մեջ ամենամեծ ռեկորդակիրը մեկը միշտ դարձել է ռեժիսոր մուլտիպլիկատոր Ուոլթ Դիսնեյը։ Այո, ինքն է, որ 1000 անգամ ստացել է այդ այսպես։ 1000 անգամ, չէ՞, բայց մրցանակը, այո։ Ողջ կյանքի ընթացքում նա որպես ռեժիսոր նկարահանել է ավելի քան 100 մուլտեր եւ մոտ 600-ը թողարկել է որպես պրոդյուսեր։ Հետաքրքիր է, որ սեփական ստուդիան Դիսնեյը հիմնել է միայն այն պատճառով, որ երիտասարդ ժամանակ, երբ նա ցանկանում էր նկարահանել որևէ ֆիլմ կամ մուլտֆիլմ, նրան պարզապես մերժում էին ստուդիաները, մարդը ստիպված բացեց իր սեփական ստուդիան եւ արդյունքը նկատելի է։ Արդյունքը դեպի այդ կանստացավ Խեր Դիկապրո մի անգամ էլ չի ստացել։ Ստեղծագործական հարուստ կյանքի ընթացքում մուլտիպլիկատորի, ռեժիսորի, դերասանի, սցենարիստի եւ պրոդյուսերի մասնագիտությունները հաջողությամբ փորձած Դիսնեյը հաստրել է Օսկարի 26 արժանիք ստանալ, որոնցից 4-ը 1 տարվա ընթացքում։ Կարա դա ամերիկայի ժողովրդական արտիստի նման մի բան է, բայց ուղղակի մենք դա մի անգամ ենք ստանում Հայաստանի վաստակավոր կամ ժողովրդական, իսկ իրենք հաստանում են։ Եվ հաստակում են, որ ստանում են։ Դերասանը ակնկալված մի հատ ինչ որ կոչում է, քանի անգամ կարելի է ստանալ։ Դերասանը, որի կերպարը կբացահայտենք այսօրվա ֆենոմեն Էջի օգնությամբ, ընդամենը 1 Օսկար ունի, որը ստացել է 1993 թվականին կնոջ բույրը ֆիլմի համար, սակայն համարվում է հոլիվուդյան ամենավառ կերպարներ ստեղծած դերասաններից մեկը։ Եվ Անի Սերը այսպեսաց Ալ Պաչինոն։ Ալ Պաչինո։ Կինոյի պատմության մեջ ամենալուրջ դերասաններից մեկը եւ ամենաբախտավոր իտալացին կինոյի աշխարում, ամերիկյան կինոյի իտալացի կնքահայրը։ Բույի աչքերով, թավ խրպոտ ձայնով փոքրամարմին այս դերասանը իր կարիերան սկսեց կինոյի ամենաբուրըն ժամանակաշրջանում 1970-ականներին եւ իր տաղանդի ու աշխատասիրության շնորհիվ գրավեց Հոլիվուդն ու ամբողջ աշխարհը։ Նա կուրկ դարձրեց իր մարմնավորած քրեական հերոսներին, իսկ այդ կերպարները նրան բերեցին անսահման փառք ու ճանաչում՝ Ալ Պաչինոն։ ՀԱ 1940 թվականի ապրիլի 25-ին ԱՄՆ Նյու Յորք նահանգի Բրոնքս քաղաքում սիցիլիացիների նորաստեղծ ընտանիքում իրարանցում էր։ Ծնվել էր նրանց առաջնեկը Ալֆրեդո Ջեյմս Պաչինոն։ Նրա հայրը 16-ամյա Սալվադոր Պաչինոն բարետես արտաքինով բանվոր էր, մայրը 19-ամյա Ռոուզ Գերարդին հմայիչ կին էր, բայց թույլ նյարդեր ուներ։ Ընտանիքի կին ու մայր լինելու ծանր փորձությանը չդիմանալով նա լքում է նորածին որդուն ու ամուսնուն եւ վերադառնում ծնողների տուն։ Սալվադորը երեխայի հետ տեղափոխվում է իր ծնողների տուն։ 1 տարի հետո 1941 թվականին սկսվում է երկրորդ համաշխարհայինը եւ հայրը մեկնում է ռազմաճակատ։ Փոքրիկ Ալֆրեդոն մենակ է մնում, ստիպված փոքրիկի խնամքն իրենց վրա են վերցնում մորական տատիկն ու պապիկը։ Նրանք առանձնապես չէին շփվում հարևանների հետ եւ միայնակ մեծացող Ալֆրեդի ամենաերջանիկ պահերն անցնում էին պապիկի Ջիմիի հետ, ումից նա ստանում էր ծնողական ողջ սերն ու ջերմությունը։
4 տարեկան Ալֆրեդոյի համար կյանքի գույները լիովին փոխվում են, երբ մայրը նրան առաջին անգամ կինո է տանում՝ The Lost Weekend ֆիլմը դիտելու։ Պապիկի պատմություններից ու տան 4 պատերից այն կողմ տղայի համար նոր աշխարհ է բացվում։ Տղային հատկապես գրավում են ֆիլմի վերջում հնչող բուրըն ծափահարությունները։ Հենց այդ առաջին տպավորությունը Պաչինոյի համար դառնում է ճակատագրական։ Թվականին 6 տարեկան Ալֆրեդոյին ցնցում է հոր վերադարձը պատերազմից, բայց ընտանիքն արդեն քայքայված էր։ Մայրն ու հայրն այլևս չէին կարող միասին լինել, մոր հոգեկան առողջությունն էլ այն չէր։ 6-ամյա երեխային շեղելու համար նրան ուղարկում են դպրոց, բայց Ալֆրեդոն տարիքով փոքր էր դասարանցիներից։ Նա ամաչկոտ էր և ինքնամփոփ։ Իր թուլությունը քողարկելու համար Ալֆրեդոն իր դերասանական տաղանդ ներգործի դնում ու դառնում դասարանի ուրախությունը։ 9-ից 12 տարեկանում տղան իսկական փողոցային ավազակ էր, անվերջ ծեցկրտուկներ, խմիչք, ծխախոտ և թմրանյութեր։ Դասերը նրա համար ձանձրալի էին, ինչը չէր կարելի ասել դպրոցական ներկայացումների մասին։ Հենց դպրոցի բեմից էլ սկսվեց Պաչինոյի ճանապարհը դեպի թատրոն, հետո կինո։ 13 տարեկանում նա հաճախում էր թատերական խմբակ և կամաց-կամաց հեռանում փողոցից։ Թատերական խմբակում Պաչինոյի առաջին ուսուցիչը նրա մեջ յուրահատուկ տաղանդ էր տեսնում և անվերջ գովում էր տղային։ 14 տարեկանում Ալֆրեդն ընդունվում է Մանհեթենի կատարողական արվեստների բարձրագույն դպրոց, բայց շատ շուտով ձանձրանում է դպրոցի կարգ ու կանոնից, փոխարենը կրթությունը լրացնելով ֆիլմեր դիտելով և սովորելով ժամանակի հայտնի դերասանների խաղից, ինչպիսին էր օրինակ Մարլոն Բրանդոն, ում հետ հետագայում բախտ էր ունենալու խաղալու։ Այնուամենայնիվ կրթությունը Պաչինոյին դժվար էր տրվում, խանգարող հանգամանքները շատ-շատ էին։ Ժամանակի հետ Պաչինոյի մոր հոգեկան առողջությունն ավելի էր վատանում, գումարը չէր հերիքում։ Երբեմն Ալֆրեդոն ստիպված էր լինում ավտոբուսի տոմսի համար պարտքով գումար վերցնել։ Ի վերջո, մայրն անտեսելով որդու մեծ երազանքներն ու ձգտումները, ստիպում է անցնել աշխատանքի։ 16-ամյա Ալ Պաչինոն հեռանում է արվեստի դպրոցից և ընկերուհու հետ տեղափոխվում առանձին ապրելու, ամեն տեսակ աշխատանքով փորձելով գումար վաստակել և ուղարկել մորը։ 2 տարի հետո Պաչինոյի համբերությունը հատնում է։ Ի վերջո, նա վերջնականապես որոշում է, որ պիտի դերասան դառնա և աշխատի միայն այդ ուղությամբ։ Թվականին Ալ Պաչինոն հեռացավ հայրենի քաղաքից դեպի Գրենիչ գյուղ և ընդունվեց Հերբերտ Բերգով դերասանական ստուդիան։ Այնտեղ ուսուցիչ Չարլի Լոքնը նրան իր հովանավորության տակ վերցրեց։ Հենց նա Պաչինոյի մեջ սեր արտնացրեց դեպի գրականությունն ու պոեզիան, դեպի Դոստոևսկի և Շեքսպիր։ Շուտով Ալ Պաչինոն և Չարլին սկսեցին կիսել իրար հետ ամեն ինչ, անգամ խմելը։ Բայց շուտով իր ճանապարհը գտած Պաչինոյի ուրախությունը պիտի ընդհատվեր կյանքի ևս մեկ հարվածով։ Թվականին 42 տարեկանում մայրը մահացավ։ Նրա մահվան առեղծվածային հանգամանքներն անհայտ մնացին։ Ալ Պաչինոյի հայրը միայն հիշում էր, որ նա չափից շատ քնաբեր հաբեր էր ընդունում։ Պաչինոյի համար մոր կորուստը մեծ ցավ էր։ Նա իրեն մեղավոր էր զգում, որ ժամանակին չէր հասել օգնության, և այն, ինչ զգում էր, հետագայում դարձավ նրա ուղեկիցը ամբողջ կյանքում։ Սակայն դա դեռ ամենը չէր։ Նույն տարում 22-ամյա Պաչինոն ևս մեկ ծանր կորուստ ունեցավ։ Կյանքից հեռացավ նրա սիրելի պապիկը, Ջիմին։ Դա երիտասարդին գցեց հուսահատության գիրկը և նա սկսեց խմել, շատ խմել։ Բանը հասավ բժիշկների օգնությանը, բայց ի վերջո Պաչինոն իր մեջ ուժ գտավ և հաղթահարեց ճգնաժամը։ Սկսեց խաղալ մանկական ներկայացումներում, ստենդափ շոուներում և այլուր, և շուտով բախտը ժպտաց երիտասարդին։ Առաջին կանոնը՝ չհանձնվել։ Երկրորդ կանոնը՝ միշտ հիշել առաջին կանոնը։ 1966 թվականին Ալ Պաչինոն հայտ ներկայացրեց լեգենդար Լի Ստրասբերգի դերասանական ստուդիա ընդունվելու, որտեղ ժամանակին սովորել էր նրա կուրք Մարլոն Բրանդոն։ Այստեղ ընդունվելն իրականում շատ դժվար էր և միայն քչերին էր բախտը ժպտում։ Պաչինոյի առաջին իսկ փորձը հաջողությամբ պսակվեց։ Ստրասբերգը ընդունեց նրան և դարձավ երիտասարդի ամենամեծ ուսուցիչն ու հոգևոր հայրը թատերական աշխարհում։ Գիտեք, այսպիսի մի խոսք կա. Նա, ով համառում է իր խելագարության մեջ, մի պայծառ որ վերածվում է իմաստունի։
Մի քանի տարբեր ներկայացումներում երկրորդական դերերից հետո Պաչինոն վերջապես գլխավոր դեր ստացավ հնդիկ նուզում է բրոնքս գնել ներկայացման մեջ, որը օբի մրցանակ ստացավ որպես 1966-ից 67 թվականների թատերաշրջանի լավագույն ներկայացում։ Այս մրցանակը ոգևորեց սկսնակ դերասանին։ Նրա հաջորդ գլխավոր դերը Վագրը կրում է փող կապ ներկայացման մեջ նրան բերեց Թոնի մրցանակ։ Պաչինոն իրեն հիանալի էր զգում թատերական բուռն զբաղվածության մեջ եւ նույնիսկ ժամանակ էր գտնում աղջիկների համար։ Հատկապես լավ էր զգում գեղեցիկ ու հմայիչ դերասանուհիների կողքին։ Նրա հերթական սերը եղավ խաղանկերուհի Ջիլ Քլեյբերգը։ Շուտով նրանք սկսեցին միասին ապրել Նյու Յորքում։ Պաչինոն կարծես թե երջանիկ էր, նա սիրում էր ընկերուհուն եւ իր մասնագիտությունը։ In 1970 թվականին 30-ամյա Պաչինոն դիմում է այդ ժամանակ մեծ աղմուկ հանած Panic in Needle Park ֆիլմում դեր ստանալու համար։ Ֆիլմը Բրոնքսում ապրող թմրամոլի մասին էր, մի բան, որ շատ ծանոթ ու հարազատ էր Պաչինոին։ Այս ֆիլմից հետո կինոյի բոլոր գիտակները նկատեցին, որ Ալ Պաչինոն սովորական դերասան չէ։ Նա յուրահատուկ շնոր ուներ կերպարի հոգեբանության մեջ լիովին ներթափանցելու, իսկ այնինչ հաջորդեց այս ֆիլմին, ընդմիշտ փոխեց երիտասարդ Պաչինոյի կյանքը։ In 1972 թվականին կնքահայրը ֆիլմում Մայքլ Կորլեոնեի դերի համար քննարկվում էին մի շարք դերասանների թեկնածությունները. Ռոբերտ Ռեդֆորդ, Ջեք Նիկոլսոն, Ռայան Օնիլ, Ռոբերտ Դե Նիրո եւ ելի շատերը, բայց ֆիլմի ռեժիսոր Ֆրանսիս Ֆորդ Կոպոլան արդեն գիտեր, թե ով է լավագույն թեկնածուն, դե իհարկե երիտասարդ իտալացի Ալ Պաչինոն։ Եվ չնայած ոչ ֆիլմի պրոդյուսերները, ոչ էլ անձնակազմի մեծ մասը չէին հավանում Պաչինոին, այնուամենայնիվ նա ստացավ դերը։ Բայց հետո էլ ֆիլմի նկարահանումների ողջ ընթացքում երիտասարդ դերասանը վախենում էր, որ ամեն Վարկյան իրեն կարող են հեռացնել ֆիլմից։ Իմ մեծ ուրախություն Պաչինոյի եւ Կոպոլայի ֆիլմը ցնցող հաջողություն ունեցավ եւ առաջադրվեց Օսկարի երկրորդ պլանի լավագույն դերակատարման համար։ Կնքահոր դերը Ալ Պաչինոյի համար նշաձող դարձավ։ Այդուհետ նա նախընտրում էր վերցնել բարդ եւ գլխավոր դերեր, քան ժամանակ ծախսել հեշտ ու մեծ բյուջեով ֆիլմերում։ Հենց այդ սկզբունքով հաջորդ լուրջ ֆիլմը եղավ Սերպիկոն 1973 թվականին, իրական փաստերի վրա հիմնված քրեական դրամա, որը ստացավ Ոսկե գլոբուս։ Ես չեմ կարծում, որ դերասանը պետք է ակնկալի կոնկրետ դերեր, որովհետեւ հիասթափությունը կարող է շատ մեծ լինել։ Դու պետք է մտածես միայն հնարավորությունները ճիշտ օգտագործելու մասին։ 1974 թվականին Պաչինոն փայլեց իր խաղով Կնքահայրը երկու քրեական դրամայում։ Դրան հաջորդեց կրկին իրական փաստերի վրա հիմնված Շանկ Էսորը ողբերգական դրաման, որն արժանացավ Բրիտանական ակադեմիայի մրցանակին տղամարդու լավագույն դերակատարման համար։ Դերերի այսքան համարձակընտրությունը մեծ հրճակ բերեց դերասանին, և նա 3 տարի շարունակ նոմինացված Օսկարի լավագույն դերասան անվանակարգում։ 1983-ին թողարկվեց Ալ Պաչինոյի մյուս անմահ ֆիլմը՝ Սպիով դեմքը։ Այստեղ նրա կերտած հանցագործ Թոնի Մոնտանան դարձավ կինոյի դաս կան ու անմահ կերպարներից մեկը։ Սակայն այս շրջանում Ալ Պաչինոյի դերասանական կարիերան կարճատև անկում ապրեց մի քանի անհաջող ֆիլմերով։ Դրանց գագաթնակետը դարձավ Revolution ֆիլմը։ Ֆիլմի նկարահանումները սկսվեցին 1985 թվականին։ Ամեն ինչ թարս էր ընթանում, սցենարն անվերջ փոփոխվում էր, եղանակը սարսափելի էր, ֆիլմի ամբողջ տեխնիկան շարքից դուրս եկավ, իսկ Պաչինոն ծանր հիվանդացավ թոքաբորբով։ Արդյունքում ֆիլմը համարվեց երբևէ նկարահանված ամենավատ ֆիլմերից մեկը եւ նաեւ ամենավատը Պաչինոյի կարիերայում։ Որպես հետևանք Պաչինոն հետագա 4 տարիներին չհայտնվեց էկրանների և վերադարձավ իր սիրելի թատրոն։ In 1989 թվականին Սիրո ծով ֆիլմում հարբեցող ոստիկանի կերպարով Պաչինոն վերադարձավ մեծ էկրան։ Այս ֆիլմը համարվում է նրա կարիերայի երկրորդ փուլի սկիզբը։ Դրան հաջորդեց 1990 թվականին Կնքահայր 3-ը, իսկ 1992-ին Glengarry Glen Ross ֆիլմը եւս մեկ Օսկարի նոմինացիա բերեց դերասանին։ Եվ վերջապես նույն տարում Ալ Պաչինոն վաստակեց իր առաջին Օսկարը՝ Կնոջ բույրը ֆիլմում Կույր մարդու հիանալի դերակատարման համար։ Այդուհետ Պաչինոն հաստատուն մնաց կինոյում որպես դերասան եւ մասամբ որպես ռեժիսոր։ Thank you.
Ինձ պետք չէ գեղեցիկ կին։ Ես փողով կարող եմ նրան ցանկացած արտաքին նվիրել։ Ինձ պետք չէ հարուստ կին։ Ես միևնույնն է, ամեն ինչ ունեմ։ Ինձ պետք չէ քնքուշ կին։ Գրեթե բոլոր կանայք այդպիսին են դառնում իմ փողերի համար։ Իսկ ով չի դառնում, ես ինքս կարող եմ գրավել։ Ինձ պետք է պարկեշտ կին։ Հավատարմությունը եւ լավ համբավը ես ոչ մի գումարով գնել չեմ կարող։ Ալ Պաչինոն Հոլիվուդի ամենահամար ու երթվյալ ամուրին է։ Նա ունեցել է տասնյակ ընկերուհիներ, բայց երբևէ չի ամուսնացել։ Ունի մեկ դուստր դերասանի վարպետության դասախոս Ջեն Թարանտից և երկվորյակներ իր վաղեմի ընկերուհի Բևերլի Դանջելոյից։ Երկար ժամանակ ռոմանտիկ հարաբերություններ է ունեցել կնքահայրը ֆիլմի դերասանուհի Դայան Քիթենի հետ, բայց այս կանանցից և ոչ մեկը չի կարողացել նրան տանել դեպի ամուսնական խորանը։ Ալ Պաչինոն հոգատար հայր է, ով ձգտում է հնարավորինս շատ ժամանակ անցկացնել իր երեխաների հետ։ Դերասանի կարծիքով երեխաները լավագույն նեն ինչ պատահել է իր հետ կյանքում։ 75-ամյա Պաչինոյի վերջին սերը արգենտինացի 36-ամյա դերասանուհի Լյուսիլա Սոլաներ։ Ում հետ 2015-ին դերասանը մտադիր էր կնքել ամուսնական միություն, սակայն այդ ամուսնությունն էլ չկայացավ։ Իսկ գլխավոր պատճառը ըստ շրջանառվող լուրերի տարիքային մեծ տարբերությունն էր՝ 39 տարի։ Երբ դու արդեն 60-ն անցես, տեսնում ես, որ սլանում ես ինչ-որ թունելով առանց հետադարձ տոմսի և սկսում ես հեռվում տեսնել լեռը, որը քո վերջին կանգառն է։ Բայց ես դրան դեռ չեմ հասել, ուստի ուզում եմ շարունակել անել այն, ինչ անում եմ։ Պաչինոն անհերքելի վարպետ է իր մասնագիտության մեջ։ Նրա մշակած մասնագիտական մեթոդը եւ դասական դերերը նրան լեգենդ են դարձրել կինոյի ասպարեզում եւ չափանիշ սկսնակ դերասանների համար։ Բայց Պաչինոյի համար սերը դեպի թատրոնն ու հատկապես Շեքսպիրը վեր է ամեն ինչից։ Նա իր ամենամեծ ձեռքբերումներից է համարում 1996-ին իր բեմադրած Շեքսպիրյան դրամայի ձևափոխված տարբերակը Looking for Richard կամ Ռիչարդի հետքերով եւ 2004 թվականին իր խաղը Վենետիկի վաճառականում։ Այսօր 75-ամյա Ալ Պաչինոն վայելում է իր անհոգծերությունն ու վաստակած փառքը եւ շարունակում զարդարել հոլիվուդյան ֆիլմերն իր ներկայությամբ։ Հաջողության բանալին ցանկության մեջ է, իսկ այն մշտապես վառվում է իմ մեջ։ Սոնա Ղուկասյան, Սնեժան Աչալյան, Առավոտը Շանթում։ Ահա ֆենոմենեջի եւս մեկ երջանիկ հերոս, որը որ մինչեւ հիմա ապրում է։ Որովհետեւ հաջողության բանալին ցանկության մեջ է։ Այս պահին մեր եթերում գովազդ։ Կամարտան դաթար։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ խավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Խավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ Արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Լստում ենք բաժակները եւ հիշում ենք մեր ընկերներին։ Մեր ընկերներին հիշենք մեր հաղորդման հովանավորներին։ Հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 տեսանոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև կեղձի եւ ճիճվակրության հետատոտություն, այս ամենն իհարկե զեղչված կներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել եւ վերականգնել առողջությունը։ Ուզում եմ ասել, որ կարող են նաեւ զանգահարել։ Հեռախոսահամար խնդրեմ։ Զանգահարեք 500 560 եւ ստացեք որը
հեկյալ բուժում։ Մեր հաղորդման նորաձև հովանավորն է BHS ընկերությունը։ BHS-ում սեզոնային եզրափակիչ զեղչերը շարունակվում են։ Շտապեք գնել որակյալ բրիտանական հագուստ 30 կամ 50% զեղչով։ Մի կորցրեք հնարավորությունը գնել ոչային հագուստ կես գնով։ BHS հանրապետության 61 հեռախոս համար 077 12 12 12։ Իսկ եթերը շարունակում է օրվա դերատոմսը իր ժողովրդական խորհուրդներով։ Գնացինք։ Վերջին հետազոտությունները հաստատել են, որ անքնությունը դարի հիվանդությունների տասնյակում է։ Ինչպես կարող ենք պայքարել դրա դեմ տնական, բնական ու ժողովրդական մեթոդներով, կպարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Անքնություն, խնդիր, որը ազդում է մեր ամբողջ օրվա, մեր ինքնազգացողության ու կենցաղավարության վրա, ինչպես պայքարենք դրա դեմ։ Երբ ասում են անքնությունից ձեռք ազատվել, դա այնքան էլ հեշտ միջոց չի, որովհետև դա կախված է շատ-շատ պատճառներից, կարող է լինել պատճառում իսկ ստրեսային, դեպրեսիաները, նյարվային համակարգը, և կարող է լինել պատճառ նաև այլ հիվանդություններից։ Իհարկե, ժողովրդական մշակույթն այս ընթացքում խորհուրդ է տալիս յուրաքանչյուրին, ով ունի անքնություն, ապա անջատել քնելուց առաջ, անջատել բոլոր էլեկտրոլարերը, որոնք գտնվում են այդ սենյակում, և բացի այդ օդափոխել անպայման սենյակը, և իհարկե հանգիստ հագուստ հագնել և քնել առանց մտածելու։ Եթե քունը մի քիչ արագ չի լինում, պետք է հաշվել մինչև 100-ը, և բացի այդ հրաշալի միջոց է նաև, պետք է ուղղակի իրենք տեսնեն, որն է իրենց վրա ազդում։ Հրաշալի միջոց է կաթը, ուղղակի եռացրած գոլվիճակում և մի փոքրիկ սպիտակ հաց, ուտելուց հետո նորից շատ արագ քուն է առաջանում, բայց ժողովրդական մշակույթն այն նաև խորհուրդ է տալիս օգտագործել մասուրի կեղևները։ Ինչ պետք է անել մասուրը? Ուղղակի պետք է ձեռք ազատել այս կեղևներից, հանել կեղևները, աղալ և հավասար քանակությամբ ավելացնել կավի հետ։ Ընդ որում, այս բաղադրությունը կարող է սառնարանում պահել երկար ժամանակ և օգտագործել այսպես, վերցնել այս խառնուրդը, այդ երկուսի խառնուրդը, մեկ թեյի գտալ, մեկ բաժակ գոլ և մի քիչ տաք ջրի մեջ, և աստիճանաբար կում խմել, մինչ քնելը։ Ընդ որում ուզում եմ նաև ավելացնել, որ երբ այս խառնուրդը պատրաստում եմ, պետք է թողնեմ, որ հանգստանա, որովհետև կավը լուծվելուց հետո ունենում է նաև հատիկներ, պետք է այդ հատիկները նստի բաժակի տակ, որպեսզի այդ հատիկները չօգտագործվի։ Ինչ է իրենից ներկայացնում, մենք գիտենք, որ նյարդային համակարգը հանգստացնող հրաշալի միջոց է մեր մասուրը, բեխմբի վիտամիններն է պարունակում, բավականին միկրոէլեմենտներ, և բացի այդ նաև կավը նույնպես պարունակում է հանքային աղեր, նյարդային համակարգը հանգստացնող, և այս ուժեղ բաղադրությունը, երբ երկուսը իրար հետ համակցում ենք, ունենում է օրգանիզմի վրա շատ բարերար ազդեցություն, և որոշ ժամանակ անց առաջանում է քուն։ Իհարկե, և ոչ միայն քնի համար, այլ օրգանիզմի ընդհանուր աշխատանքի համար այս երկուսի բաղադրությունը շատ առողջարար է, բավականին, և աղվեստամուխային տրակտը, և լյարդի, և երիկամի, և միզասերական, և ընդհանուր նյութափոխանակությունը կարգավորելու համար յուրաքանչյուրին խորհուրդ է տվում այս բաղադրությունը, և մենք կլինենք առողջ և առավոտյան կարտանանք լավ տրամադրությամբ, այո։ Բացի այդ, նաև ժողովրդական մշակույթը առաջարկում է քացախի և ջրի պարունակությունը, ինչպես ներսնել ընդհանրապես, ես ուզում եմ ասել մեկ բաժակի չափով, բայց իրենք պետք է սա ջրի բաղադրությունը հասցնեն մինչև 3 լիտրի, և ավելացնել այսինքն 3 լիտր ջուր և ընդհանրապես մեկ բաժակ քացախ, որում պետք է քացախը լինի խնձորի քացախ, մակուր և իրենց ձեռքով պատրաստված։ Այս քացախի լուծույթի մեջ դնում են, իհարկե պետք է լինի տաք, այնքան, որ կարողանա դիմանալ ոտքերը և ձեռքերը, նույն բաղադրության մեջ մտցնում ենք ձեռքերը և ոտքերը, թող մնալով 25-30 րոպե,
ու որոշ ժամանակ անց արդեն քնի երևույթ իր ինչ մոտ կառաջանայի, սա իհարկե ներմային համակարգը կարգավորելու հրաշալի միջոցներից մեկն է, եւ բացի այդ փորձված եւ կարելի ասել բացարձակ հերքում ունեցող տզրուկաբուժությունը 4-5 պրոցեդուրայից հետո առաջանում է մարդու մոտ արտակարգ հրաշալի քուն։ Ինչու՞, որովհետեւ գիրուցին ферմենտը ազդում է ներվային համակարգի վրա, հանգստացնում է, եւ բացի այդ, եթե ստրես ներկա ստրեսներն է հանում, եթե խնդիր կա որևից հիվանդության, որ այդ հիվանդության պատճառով է, որ անկունություն է առաջանում, ապա ազդում է հենց հիվանդությունների վրա, ամբողջ օրգան համակարգերի։ Շնորհակալություն։ Եթե կորցրել եք ձեր քունն ու երազը, ուրեմն հետևեք մեր բաղադրատոմսեր, ինչի մոռանաք նաև անգողին մտնել այսօր, այսինքն մինչև ժամը 24:00, և ոչ թե վաղը, դա ևս կարևոր է անկունության դեմ պայքարի ժամանակ։ Օրերս հանրահայտ Daily Mail պարբերականի անդրադարձը Գյումրիի կենդանաբանական այգում բուրն արձագանք ունեցավ։ Տարիներ շարունակ անմխիթար վիճակում գոյությունը հազիվ քարշ տվող կենդանիների ճակատագրով վերջապես սկսեցին զբաղվել։ Թե ինչ է լինելու աշխարհի ամենատխուր կենդանաբանական այգու բնակիչների հետ և առհասարակ ինչ վերաբերմունքի են մեր երկրում արժանանում անտուն կենդանիները, կպարզենք մեր այսօրվա հյուրի հետ զրույցի ընթացքում։ Իհարկե լավ կլիներ, որ Daily Mail-ը կամ որևէ այլ հեղինակային պարբերական անդրադառնա նաև Գյումրիում ապրող մարդկանց մասին, ովքեր որ ապրում են այդ կենդանիներից էլ ավելի վատ, բայց քանի որ հույս ունենք, որ մարդիկ կարող են մի օր իրենց պաշտպանել եւ ջարդեն նրանց լուխը ու պատճառով նրանք վատ են ապրում, իսկ կենդանիները դրա հնարավորությունը ցավոք չունեն, եւ եկեք այսօր խոսենք կենդանիներից, այսինքն եթե մարդիկ վատ են ապրում, դա դեռ չի նշանակում, որ կենդանիները պիտի վատ ապրեն։ Մեր տաղավարում է կենդանապաշտպան Կարինե Փանոսյանը, բարև ձեզ Կարինե։ Բարի առավոտ։ Եվ այսպես բոլորիս համար բավական ցավոտ թեմա է, ու մենք բազմիցս խոսել ենք այս մասին տաղավարում, արձագանքը եղավ վերջապես, ինչ հետևեց դրան։ Եվ առաջի անգամ չէ, որ խոսում է դրա մասին։ Այո։ Հետաքրքիր է, որ Daily Mail-ի լրագրողները Հայաստան են եկել դեռ նոյեմբերին, երբ դեռ կենդանիների հետ կապված որևէ որոշում կայացված չէր, որևէ առաջարկ կամ աջակցության որևէ գործ արված չէր։ Եվ ցավոք 3 ամիս անց է լույս տեսնում հոդվածը։ Այնուամենայնիվ տեսանք ինչ աղմուկ բարձրացավ եւ Հայաստանը հայտնվեց փաստորեն միջազգային սկանդալի կիզակետում, ոչ միայն այս կենդանիների, այլ նաեւ հետաքրքրվում են, քանի որ Երևանում այս պահին կենդանաբուժների համաշխարհային ծառայության ներկայացուցիչներն են, հետաքրքրվում են արդյոք ինչ վիճակում են թափառող շները, մենք փորձում ենք իհարկե չպատասխանել հարցին, շրջանցել, որովհետեւ եթե մենք չկարողանանք շատ արագ լուծել թափառող շների խնդիրը, ինչը բարեբախտաբար արդեն քաղաքապետարանի հետ համաձայնության շնորհիվ կարճ ժամանակ անց վստահ եմ, որ կլուծվի, մենք մեկ այլ սկանդալի մեջ կհայտնվենք, ինչը մեզ բոլորովին էլ կարծում եմ հարկավոր չէ։ Եվ փաստորեն Daily Mail-ը նաև այնպիսի մի քայլ արեց, որով Հայաստանի բնակիչները զգացին, թե որքան վատ են վերաբերվում իրենց շրջակա միջավայրին, եւ բազմաթիվ նամակները, զանգերը, որոնք մենք ստանում ենք այս օրերին, վկայում է, որ մարդիկ ամաչում են, որ իրենք նախկինում չէին նկատել, չեն ուշադրություն դարձրել, եւ մեր հասարակության անտարբերության շնորհիվ է, որ այսօր մենք հասել ենք սրան։ Խոսքը Գյումրու բնակիչների մասին է, թե առհասարակ նաեւ Երևանցիների։ Այո, եթե նկատել եք, բավականին ակտիվ մարդիկ քննարկում են վերջին օրերին եւ ասում են, այդ ինչպես եղավ, որ մեր աչքի առաջ նման խնդիր կա, և մենք մինչև հիմա չենք նկատել, թեև լրագրողները պարտություն չկա նկատելու, որովհետև այս մասին բազմիցս խոսվել է մեր եթերներից։ Սերգեյը ճիշտ ասաց, որ մարդիկ իրենց սոցիալական խնդիրների վրա այնքան են կենտրոնացել, որ չեն նկատում, որ իրենց շրջապատում այլ բաներ են տեղի ունենում, և ցավոք սոցիալական խնդիրները մեզ ամբողջությամբ կլանել են, հեռացրել են մեզ շրջապատող աշխարհի բոլոր իրադարձություններից, այդ թվում նաև բնությունից։ Սերգեյը դա չասաց, Սերգեյը ասաց, որ մարդը կարող է իրեն պաշտպանել, և ես հուսամ, որ Գյումրիի բնակիչները մի օր իրենց կպաշտպանեն վերջապես, փոքր դիրս կենցաղը։ Սակայն վանդակի ճաղավանդակների ներսում ապրող կենթանու համար դա մի փոքր դժվար է, այն էլ այն վիճակում գտնվող կենթանու։ Եվ իսկապես ինչ վիճակում են այսօր այս կենթանիները, շուրջ 30 կենթանի է, եթե ես չեմ սխալվում, ովքեր որ հիմա դուք ավելի մանրամասն երևի կասեք։ Խոսքը Գյումրու մասին է։ Գյումրու այս շատ տխուր կենթանաբանական այգու։ Այս պահին Գյումրիում մնացել են 300-ը։
3 օր առաջ տեղափոխվեցին արջերը Երևան։ Կենդանաբանական այգու աշխատակիցները ասում են, որ շատ վատ վիճակում են կենդանիները, բայց 5 ամիս առաջ ես հիշում եմ, նրանք շատ ավելի վատ վիճակում էին, ծայրահեղ վատ վիճակում էին, նույնիսկ դժվարությամբ են շարժվում, շատ ագրեսիվ էին, շատ աղմկոտ էին, անհանգիստ էին։ Բաները արջերը դուք ասում եք տեղափոխվել են Երևան, ես ամառը եղել եմ Երևանի կենդանաբանական այգում եւ հարցեցի, թե արջերը ինչու են փոքր վանդակներում ապրում, ասում են վերևս սարկում են տեղ, որպեսզի իրենց տեղափոխեն, առանց այդ էլ այդ արջերում տեղ չկար, հիմա ինչ ինչպես Գյումրիի արջերը տեղափոխվել են Երևան միայն անհրաժեշտ բուժօգնություն ստանալու եւ կազդուրվելուց հետո Ռումինիա տեղափոխվելու նպատակով։ Այ որքան ժամանակ է այդ կազդուրվելու շրջանը տևելու։ Դա կախված է կենդանիների իմունային համակարգի և նրանից, թե ինչքան արագ նրանք կարողանան վերականգնվել, այսինքն որովե դժվար է ժամկետ ասել, հա։ Այո, իհարկե, որովհետև կենդանիների ֆիզիկական վիճակից է կախված արդյոք նրանք երբ կտեղափոխվեն, մենք չենք կարող ասել, այո, իհարկե։ Մենք ունենք էլի, չէ՞, ինչ որ կենդանաբանական։ Այո, մենք Հայաստանում գաղտնիք չէ, մենք բավական փոքր երկիր ենք, վատ սոցիալական վիճակ ունենք, սակայն մենք ունենք այնքան շատ կենդանաբանական այգիներ, եթե հնարավոր է այդպես ասել, շատ անհատներ, ովքեր որոշել են, որ պետք է կենդանիներ պահեն, չգիտեմ, ռեստորանային համալիրներ, որտեղ կան կենդանի Այ սրան ով է հետևում, ով է իրավունք տալիս, ով իրավունք ունի արգելելու, չէ՞ որ կենդանիները մեղավոր չեն, որ դու մի օր որոշել ես իրենց պահել, ինչ պայմաններում են նրանք այնտեղ։ Ուրեմն մարդիկ, որոնք կենդանաբանական այգիներ են հիմնում Հայաստանում, մտածում են, որ կենդանու համար կարևորը սնունդն է, որովհետև այն կենդանաբանական այգիները, որոնք ես տեսել եմ իմ աչքով, շատ փոքր վանդակներում, շատ անհարմար պայմաններում ապրող կենդանիներ են, և միակ բանը, որ նրանց համար խնդիր չէ, սնունդն է։ Եվ վստահ եմ, որ մեզ իսկապես հարկավոր չեն այդ կենդանաբանական այգիները, եւ ընդհանրապես կենդանին չպետք է ապրի վանդակում, բոլոր կենդանիները պետք է ապրեն իրենց բնական միջավայրում, բայց քանի որ արդեն կան իսկ վանդակում ապրած կենդանուն, չի կարելի ուղղակի բաց թողնել ազատ բնության մեջ, որովհետեւ իրենք չեն կարող։ Այո, եւ ֆիզիկական դեֆորմացիաների են ենթարկվում, եւ հոգեբանական կորցնում են բնական բնազները, որ սանելու պաշտպանվելու կլիմայական փոփոխություններից, ուստի դա գրեթե անհնար է, եւ նրանց պետք են վերականգնողական կենտրոն ներում տեղափոխել, միջի բնություն ազատել, եթե իհարկե կենդանին շատ կարճ ժամանակ է ապրել վանդակում։ Ինչը վերաբերում է, ով է թույլ տալիս կամ չի թույլ տալիս, այո, ուրեմն ցավոք սրտի մենք շատ թերի օրենքներ ունենք այս առումով, եւ կենդանիներ Հայաստան բերելու որոշ օրենքներ կան, որոնք այնուամենայնիվ բավարար չեն, որպեսզի հետագայում կենդանու ճակատագիրը վերահսկվեն, բայց դուք գիտեք բոլորդ արդեն, որ հունվարի 14-ին բնապահպանության նախարարը հրամանագիծ ստորագրեց, ըստ որի ստեղծվել է հանձնաժողով, որը կզբաղվի Հայաստանի Հանրապետության տարածքում գործող օրինական կամ որինի կենդանաբանական այգիների խնդիրներով, կփորձենք լուծումներ գտնել, ինչպես կարգավորել կենդանիների վիճակը եւ կենդանաբանական այգիների գործունեությունը, եւ իհարկե օրենսդրական փաթեթի մշակումը, որի միջոցով հույս ունենք, որ կարճ ժամանակից կկարողանանք օրենքի ուժով վերահսկել այդ բոլոր խնդիրները, որոնք այսօր գոյություն ունեն կենդանիների հետ։ Սադրուղ բաներ ասացիք։ Այո, իսկապես։ Ուր են տեղափոխվում Ռումինիայում կենդանաբանական այգի, ինչ պայմաններ են։ Ոչ, դա հատուկ պահպանող տարածք է, հատուկ արջերի համար, որտեղ այս պահին արքելոցի նման մի բան։ Այո, այո, որտեղ այս պահին 87 արջ է բնակվում, նրանք բնությանը կարելի ասել առավելապես մոտ պայմաններում են ապրելու, այսինքն արհեստական վիճակներ կան, որտեղ ձկներ կան, պտղատու ծառեր, որտեղից կենդանիները կարող են։ Նրանք մեր արջուկները իրենց ինչպես կզգան, չէ՞ որ նրանք նաև հոգեկան շատ խնդիր, հոգեբանական լուրջ խնդիրներ ունեն, այնպես չի որ միայն առողջական է, արդյոք նրանք այլ արջերի հետ կկարողանան շփվել եւ ուրեմն այդ տարածքը ինչու է հատուկ պահպանվող տարածք, վերականգնողական կենտրոն է կոչվում, կենդանիները բնության մեջ չեն լինելու ուղիղի մաստով, նրանց վրա լինելու է մասնագետների վերահսկողությունը եւ բնականաբար հոգեբաններ են աշխատելու կենդանիների հետ, որոնք բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռքարնեն, որպեսզի կենդանիները իրենց լավ զգան։ Իհարկե դա չի նշանակում, որ հենց անմիջապես այնտեղ հասնելուց հետո արջերը միանգամից երջանկությունից շողելու են, ի վերջո նրանք հայտնվելու են անծանոթ միջավայրում և ադապտացիայի խնդիր ունեն, և իհարկե դա նորմալ է, բնական է, բայց հավատացեք ավելի լավ է այդ մեկ ստրես ավել, իհարկե, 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 շատ ավելի լավ է այդպես, որովհետև հույս կա, իսկ այն առյուծները, որոնք այդ 3 առյուծները, որ դեռ մնացել են Գյումրիում, նրանց ճակատագիրը ինչպես է լինելու։ Այս Daily Mail-ի աղմուկից հետո, Daily Mail-ի հոդվածի բարձրացած աղմուկից հետո բազմաթիվ առաջարկներ ենք ստանում, այդ առաջարկները քննարկում է մեր թիմը, և
համաձայնեցնում ենք նախարարության հետ եւ համաձայնեցնում ենք դրսում աշխատող մեր գործընկերների հետ, այդ թվում Տիկին Սերդա Ուզբենյանի, հայկական բնապահպանական ցանցակի ղեկավարի եւ WVS-ի մեր գործընկերների, կենտանաբուժների համաշխարհային ծառայության, նրանք առաջին երկու առաջարկները մերժեցին, ասացին, որ լավ պայմաններ չեն, օրինակ Հոլանդիայի տարբերակը, որ պետք չէ այնտեղ տեղափոխել, որովհետեւ առյուծները մեկ վանդակից գնալու են մեկ ուրիշ վանդակ։ Ուստի այն բոլոր հարցերը եւ աղմուկը, որ բարձրացել է, թե ինչու չեք համաձայնվում կենդանիներին տեղափոխել Հոլանդիա, սիրելի բնակիչներ, Հոլանդիայում նրանց համար չկան անհրաժեշտ բոլոր պայմանները, կենդանիները այնտեղ նույնպես կբնակվեն վանդակում, ուստի մեզ համար դա անընդունելի տարբերակ է։ Մենք փնտրում ենք մեկ այլ ռեաբիլիտացիոն կենտրոն, որտեղ առյուծները, ինչպես արջերը, կլինեն առավելապես հարմարավետ եւ բարեկեցիկ պայմաններում։ Սա որտեղ դեռ չենք որոշել, դեռ քննարկում ենք, եւ քանի դեռ չկա որևէ հստակ որոշում, չեն կարող այս մասին հայտարարել։ Որ ինչ-որ ինչ-որ ստրկամտություն կա այդ ամենի մեջ, ասենք Daily Mail-ը գրեց եւ միանգամից սկսեց անպայման պիտի միջազգային մամուլում բան լինել, ասենք բան շուտ ամոթ, ես ունակից վատ եմ ուզում, դուք վատ չեք ուզում, ցավոք մեր լրագրողների ձայնը միշտ չի որտեղ է հասնում, երեք ինձ զանգահարել էին, չեմ ուզում ասել, որ այդ մարդը չվիրավորվի, եւ բողոքում էին, թե ես ինչու եմ ինչ որ տեղեկություններ տալիս, ինչ որ իրավիճակների հետ կապված, ասում են, որ որոշ լրագրողներ այսպես սուտ կեղծ հոդվածներ են տարածում եւ այլն, բայց չէ որ վանդակում ապրող կենթանին կենթանու մասին խոսելը սուտ հոդված տարածել չէ, հարգելի բնակիչներ, եթե լրագրողը ինչ որ խնդրի մասին խոսում է, ուշադրություն դարձրեք, ոչ թե ուղղակի որոշեք, որ լրագրողը կեղծ տեղեկություն է տարածել։ Ինձ թվում է, մենք պետք է համագործակցենք մեր երկրի բոլոր ոլորտներում, եւ լրագրողները, եւ բնակիչները, եւ պետությունը, որպես ինչ որ խնդրում կարողանանք համաձայնության գալ, այլ ոչ թե քննարկի։ Իհարկե, մեկս մյուսին քննադատելով մենք երբեք չենք կարող հասնել արդյունքների։ Գանք վերադառնանք այո բրիտանացիներին, ովքեր եկել են Անտոն Կենթանիների խնդիրները զարունես լուծելու, ուսումնասիրելու, լավ հետո լուծելու, հա, ինչ են նրանք առաջարկում այսօր մեր Անտոն դրսի Անտոն Կենթանիներին որոշ չափով օգնելու, ստերջացնելու գուցե։ Այո, ուրեմն օգոստոսին էր դեր Դագմամայերը, կենդանաբուժների համաշխարհային ծառայության ներկայացուցիչ Հայաստանում, եւ մենք փոքրիկ ծրագիր արեցինք մի քանի օր եւ հաշվեցինք կենդանիներին եւ վիրահատություններ տեղի ունեցան, եւ այսօր արդեն որպես աշխատանքային առաջինայց նրանք եկել են 4 հոգով եւ ստերջացնում են թափառող կենդանիներին, որոնք Երևանում են բնակվում։ Եվ այս ծրագրի նպատակը հետևյալն է, ցավոք այսօր մեր հյուրերը չկարողացան ներկա գտնվել, բայց ես կարող եմ դահուկներ չունեին։ Քանի որ Գյումրիի հարցը առաջ եկավ եւ նրանք նաեւ սկսեցին այս խնդրին միջամտել, փաստորեն նրանց ծրագիրը ետ ընկավ եւ նրանք ստիպված են այսօր գերլարված աշխատել։ Ուրեմն ամբողջ աշխարհում վերջին տարիներին թափառող շների խնդիրը լուծվում է հենց այդ եղանակով, այսինքն ների ստերջացման եղանակով, որը այլևս չի տալիս, որ կենթանի սերունդ թողնի, նրանց քանակը կրճատվում է եւ առնվազն 10-12 տարվա ընթացքում տվյալ տարածքում այլևս թափառող շուն լինել չի կարող, նրանք մահանում են բնական մահով առանց որևէ ագրեսիվ միջամտության։ Եվ Հայաստանում նույնպես այս ծրագիրը արդեն սկսել են իրականացնել, արդեն 10 օր է մոտ նրանք գտնվում են Հայաստանում եւ արդեն բազմաթիվ շուներ են վիրահատել, 100-ից ավելի երևի, եւ մենք հույս ունենք, որ նրանք նորից կվերադառնան Հայաստան եւ կշարունակեն այս ծրագիրը, մինչեւ մեր երկրում այլևս թափառող շան խնդիր։ Որքան է քանակը, հա, քանի՞ն են մեր թափառող շները, շատ են։ Շնից շատ։ Ըստ իրենց տվյալների, ըստ իրենց առաջին հայացքից կատարած ուսումնասիրությունների, այնքան էլ շատ չեն, ինչքան մենք կարծում ենք։ Այսինքն Հնդկաստանում, Աֆրիկայում, աֆրիկյան տարբեր երկրներում, որտեղ նրանք ծրագիրն իրականացրել են, շատ ավելի շատ են երկրներ։ Երկիրն է մեծ, բացի դրանից երկիրն է մեծ, չես համեմատի։ Ձմեր չկա։ Եկեք նաև չմոռանանք, որ մենք ունենք կատուներ էլ, կատուների խնդիր էլ, այս խնդրով էլ են նրանք զբաղվում, թե դեռ շները ունեն այս պայմաններին, քանի որ շները խնդիր են ստեղծում, այսինքն մարդկանց հետ հարաբերություններում կատաղած շներ եւ այլն եւ այլն, իհարկե կատաղած շների խնդրով էլ, այսինքն պատվաստումներ պետք է անեն կատաղության դեմ բոլոր շներին, դե այլ թեմա է, թե ինչպես պաշտպանվել կատաղած շան հարցակումից, որը մեր ծրագրում է ներառված կրթական ծրագրում, որ մենք սովորեցնում ենք երեխաներին տարբեր կրթական հաստատություններում, բայց
ամեն դեպքում Հայաստանում խնդիրը այն աստիճան վտանգավոր չէ, ինչքան իրենք պատկերացնում են, և դա նրանց ավելի է ոգևորում, որ մենք ունենք բոլոր այն հնարավորությունները և խնդիրը արագ լուծելու միջոցները, և նաև մարդկային պոտենցիալը, որ կկարողանա շատ արագ կարճ ժամանակում և որակով այս խնդիրը իրականացնել լուծել։ Ես անցյալ տարի չեմ ասում Թիֆլիսում տեսա շների, որոնց ականջները դաչված էին ինչ-որ։ Դա հենց դա է, հա՞, ստերջաստված չները։ Այսինքն այս շունը այլևս վտանգավոր չէ։ Ես չգիտեմ իրենք Թիֆլիսում իրականացրել են ծրագիրը, թե ոչ, թե անկեղծ, այո, բայց տարբեր եղանակով և դաչվածքով, և ականջն են կտրում կամ ինչ-որ նշան են անում ականջի վրա, կամ մենք հիմա ոսկապներ են գործել, դրանք են հագցնում, ամեն երկրին, այո, որ տարբեր են, որ դա ստերջացված շուն է և որևէ մեկը, այո, որ պատվաստված է և որևէ մեկը առանց վախենալու կարողանա հանգիստ շանհետ հաղորդակցվել։ Լավ, վերադառնանք այն գազարանոցներից, ովքեր որ մարդիկ իրենք իրենց որոշում են գազաններ պահել, հա՞, ես չեմ կարծում, որ այդ շների կամ կատնկատների վիճակը ավել լավ է, որոնք որ ապրում են 16-րդ հարկի վրա և որական մի անգամ դուրս են գալիս։ Որևէ օրենք, որևէ կարգավորող ինչ-որ բան կա, կամ ասենք հենց այն շները, որ Բաքում խաղում են, այնտեղ որտեղ երեխաներ են խաղում և գեղտոտում են, ու ասենք այնքանը հաճելի չէ ամեն ինչը տեսնել։ Հետերը հետևում են, մաքրում են։ Եթե հետևում է, այո, իսկ եթե չի հետևում, այսինքն կա ինչ-որ այդպիսի օրենք, որտեղ պիտի հետևի, ասենք, իր աշանը։ Ցավոք հենց դրա մասին էի խոսում, որ մենք ունենք շատ թույլ, շատ թերի օրենսդրություն, և մեր նպատակն է, որ օրենքները այնքան ամուր լինեն և այնքան մատչելի լինեն հասարակությանը, որ որևէ մեկը օրենքի հետ կապված որևէ խնդիր չունենա։ Ցավոք մենք ուրիշ խնդիր ունենք, օրինակ, եթե նախատեսված վայրում, փողոցում հետիոտն անցնում է սխալ վայրով փողոցը կամ կարմիր լույսի տակով, չհարգելով իր համար ամենակարևոր օրենքներից մեկը իր անվտանգության համար, ինչպես կարող է նա ավելի լուրջ օրենքներ պահպանել։ Այստեղից հետևում է, որ այն ինչքան էլ մենք փորձենք լավ օրենսդրություն ունենալ, մեր հասարակությունը պետք է ցանկանա այդ օրենքներին հետևել և պետք է պատրաստական լինի օրենքներով առաջնորդվել, այլապես որքան էլ լավ օրենքներ ունենանք, որևէ արդյունք չենք ունենա։ Իսկ քրեական պատասխանատվություն կա, ով որ ասենք դաժանաբար վարժում է։ Դաժան վերաբերմունքի հետ կապված կա պատասխանատվություն, բայց ցավոք դա ոչ ազատազրկում է պահանջում, ոչ նման բան, ընդհանրապես գումարային փոխհատուցում, բայց և շատ չնչին, հա, չնչին։ Իսկ կենթանուն ձերքից վերցնում են, թե… Դե, օրինակ մի քանի օր առաջ դինգո թիմը հաղթանակ ունեցավ, շանը կարողացան վերցնել, այն շանը, որը վտանգի է ենթարկված եղել, և բարեբախտաբար այդ շունը այս պահին անվտանգ պայմաններում է գտնվում։ Սարսափելի է։ Դե, ոչ է, իսկ ասենք մեզ մոտ կա օրենք, այդ շուն կռվածնողներ կան, հա, այդպիսի… Հա, դա դաժան վերաբերմունքի… Չէ, ուղղակի շներին կռվացնում են… Գումար են աշխատում, հաճույք են ստանում, չգիտես ինչ են անում… Ուրախանում են բան և այն շատ լուրջ… Իսկ այդ դաշտը կարգավորող օրենքներ ունենք, թե դա չունենք։ Չէ, դա մտնում է ըստեյության, ես շատ լավ տեղեկացված չեմ ինչպես Նարեա Արամյան օրենքներից, բայց դա մտնում է երևի դաժան վերաբերմունքի հոդվածի ներքո, և… Մենք ըստեյության մենք չենք էլ տեղեկացված լինում, թե ովքեր են կռվացնում որտեղ, և եթե նույնիսկ տեղյակ լինենք, ըստեյության ոչինչ ձեռնարկել առանձնապես չենք կարողանա։ Խնդիրը, իրականում խնդիրն այնքան շատ է, և կենդանապաշտպանները այսօր Հայաստանում այդքան էլ շատ չեն, և այնքան լայն է դաշտը, այնքան բան կա անելու, որ դրան կարծում եմ դեռ չի էլ հասնում ձեռքդ, որովհետև խնդիրներն իրոք շատ են մինչ այդ։ Հիմա եթե մենք վերադառնանք էլի մեր Գյումրու կենդանիներին, որ այսպես ստադիայում է, հա, գտնվում այս գործողությունը, որ փուլում է գտնվում, ինչպիսի որ երկրների տարբերակներն են այսօր քննարկվում, և ըստ ձեզ մոտավոր երբ հնարավոր կլինի նաև առյուծների խնդիրը լուծել։ Այս պահին արջերը փաստորեն արդեն Երևանում են, պատրաստվում են մեկնելու, թե դա կլինի երկու շաբաթից մեկ ամսից կամ երկու ամսից, ինչպես նշեցի, կախված է արջերի առողջական վիճակից։ Առյուծների համար տարբերակներ կան, բայց իսկապես չեմ կարող հստակման նշել, որովհետև դեռ ընդամենը քննարկման փուլում է ներողություն։ Եթե ես հիմա ասեմ, որ տեղափոխվելու է, ենթադրենք Հարավաֆրիկյան Հանրապետություն, և վաղը մարդիկ կհայտարարեմ, որ ես այդպիսի բան եմ ասել, որպեսի նման թյուրիմացություն չլինի։ Իսկ նրանք հիմա այսօր Գյումրիում ցուրտ է, դժվար է, սոված են, գիտենք ինչ պայմաններ են, ինչպես է հիմա նրանց կյանքը շարունակվում, մինչ քննարկվում են առաջարկները։
նախաձեռնության տղաները Արսեն Վարդանյանի գլխավորությամբ ահռելի գործ են կատարել, նույնիսկ մեր անգլիացի հյուրը, որ այցելել էր, զարմացավ, ասաց, դուք կենդանաբուժ եք, ասաց, ոչ, ասաց, բայց ինչպես եք կարողացել այս ընթացքում այսպիսի ծանրագույն աշխատանք կատարել, ես հիացած եմ ձեր աշխատանքով։ Իհարկե Արսենն ու իր ընկերները ահռելի գործ են արել, եւ այսօր էլ ունեն տակացուցիչներ, որոնց միջոցով առյուծներին կարողանում են զերծ պահել, որ չմրսեն։ Երբ է ստեղծվել Գյումրու այդ գազանանոց, ինձ որ հետաքրքիր է։ Կենդանաբանական այգին ասենք, խնդրում եմ։ Կենդանաբանական այգին, 2010 թվականին այստեղ հիմնադիրը մտածել է, որ նա բարի գործ է անում իրի համար։ Ցավոք շատերն են մտածում, որ կենդանաբանական այգին լավ բան է։ Պետական մի բան էր դա միջոցառում է, թե մասնավոր միջոցառում է եղել, քաղաքապետարանը իր ասելով աջակցել է եւ որոշակի ամսական գումար է հատկացրել։ Ես չեմ կարող դա պնդել, որովհետև պարոն Ստեփան Վարդանյանի կարծիքն է դա, բայց ամեն դեպքում կենդանիները 2 տարի անց հայտնվել են սովամահության եզրին, որովհետև նա կորցրել է բոլոր հնարավորությունները նրանց մասին հոգտանելու, բայց հաշվի առնելով այն վանդակներից, որոնք ես տեսնում եմ, դժվար է ասել, որ մինչայդ նրանք ավելի լավ վիճակում են եղել։ Եվ այսպիսի մի կատակ են անում, որ կարուղթ, որը գնում արածում էր երեկոյան վերադառնում էր։ Սարսափել է։ Հասկանալի է, հուսով ենք, որ այս խնդիրը շատ արագ լուծում կգտնի, շատ ուրախ ենք, որ այն իր այսպես ճիշտ արձագանքը ունեցավ։ Ցավալի է իհարկե, որ պիտի խոսեր Daily Mail-ը, որ մենք սկսեինք շարժվել, սակայն լավ է, որ գոնե այդպես է։ Եվ մեր կենդանապաշտպան շատ հետաքրքիր բառ ասաց, որ կենդանները պետք է ապրեն իրենց բնականոն միջավայրում։ Բնականոն միջավայրում, ես կարծում եմ, մեր Գյումրի բնակիչները պետք է սկզբից ապրեն բնականոն մարդուն վայել, այսպես ասած, միջավայրում, հա, շատ ու շատերը, շատ անօթևան ընտանիք։ Հետո նոր մտածենք կենդանաբանական այգիներ պայեն կամ որևէ այլ բան։ Եթե թույլ կտաք, ես ուզում եմ լրագրողների շնորհակալություն հայտնել շատ ակտիվ աշխատելու համար, եւ նույնիսկ այդ վատ պայմաններում ապրող Գյումրու բնակիչները, որ խնդրի բարձացումից հետո պարբերաբար իրենց բաժին ծնունդն էին բերում կենդանիների համար, եւ դա իսկապես շատ տպավորիչ է եւ ազդեցիկ։ Շնորհակալություն, այո, իհարկե, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ապրում են այս հոգսով, ովքեր ուզում են ունեցել այս խնդրի լուծման համար։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր կենդանապաշտպան Կարինե Փանոսյանը, ձեզ եւս շնորհակալություն այս խնդրին մեծ արձագանք տալու համար։ Հարգելի հեռուստադիտող, միշտ հիշեք, որ եթե անգամ դուք որոշել եք վերցնել պահել կենթանի պատասխանատվություն, վերցնել, ուրեմն պետք է դա անեք լավ, եթե չեք կարողանալ, ավելի լավ է թող կենթանին ապրի այնտեղ, որտեղ նա սովոր է ապրել։ Ավելի լավ է ինձ պահեք, ժողովուրդ ջան, ես է կարիք ունեմ, հա։ Մեր եթերում կոմերցիոն դադար է։ Առողջ ապրելակերպը խրախուսելու նպատակով Կալիֆոռնիայի Լինվուդ քաղաքի իշխանությունները կազմակերպել են մի հարելու մրցումներ։ Յուրատեսակ ծրագրի մասնակիցները պետք է բաժանվեն 4 հոգանոց խմբերի եւ 12 շաբաթվա ընթացքում նիհարելու հրաշքներ գործեն։ Այն, ով որ հաղթի, կստանա մոտարապես 3000 ԱՄՆ դոլար։ 3500, եթե ավելի ստիկ լինի։ 3000 դոլարին կգնա էլի կարնի չիփսեր, ֆաստ ֆուդ, եթե լինի։ Եվ այս 12 շաբաթ ծննդակարգին հետևելուց հետո կրկնակի ավելի գուցե վատ արդյունք լինի։ Այս տարբերակի դա արել է դա համար, որպեսզի այսպես պայքարի ավելորդ քաշի։ Ճարպակալության այո դեմ։ Նաև վիճակագրության համաձայն յուրաքանչյուր 5-րդ չափահասից մեկն առնվազն մեկը ավելորդ քաշի խնդիր ունի, եւ առաջարկում են կարած դրամական պարգևներ սպասելու այսօրվանից իսկ անցնել առողջ ապրելակերպի, որ 15 տարի հետո մենք էլ այս խնդրի առջև չկանգնենք։ Այդ հարցում մեզ կօգնի բանջարեղենը։ Եվ մեր հաջորդ տեսանյութը կօգնի պարզել այս ընտանիքի անդամներից մեկի բրոկոլիի օգտակարությունը։ Բրոկոլի ակտոգը, որը ամենևին էլ ծաղկակաղամբի, ծաղկակաղամբազգի է, բայց ծաղկակաղամբի չի։ Տեսնենք թե ինչ է։ Այո։ Մեր կողմից արհամարված, սակայն կամաց-կամաց հեղինակություն ձեռք բերող կաղամբազգի այս բանջարեղենի օգտակար բազմաթիվ հատկությունները նրան դարձնում են առողջ սեղանի չթակադրված տիրակալը, եւ դա ունի շատ հիմնավոր պատճառներ։ Պարունակում են ամենամոտը մեր օրգանիզմին ամենաթթուների հետ կապված կազմը, այսինքն սպիտակուցները, որոնք բրոկոլիում կան, նրանց ամինաթթուները շատ են տարբերվում մնացած այլ բանջարեղենից եւ շատ մոտ են մարդկային տեսակին, նույնիսկ նրանց համեմատում են մսի հետ։ Ձմեռային այս եղանակին, երբ մենք վիտամինների պակաս ունենք, բրոկոլին այն է, ինչ անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Քաղցկեղի դեմ պայքարի իսկական օգնական բրոկոլին պարունակում է վիտամինային գրեթե ողջ այբուբենը՝ A, B, C, K, E, U։ Եթե վերցնենք բանջարեղեններից,
նույնպես ամենաշատ քանակով կալցիումը, ներծծող կալցիումի քանակը նույնպես պարունակում է բրոկոլիի մեջ։ Բրոկոլին պարունակում է շատ մեծ քանակով բջջանք, որը որ կարգավորում է ակների մարսողությունը եւ հրաշալի միջոց է որպես դիետիկ սնունդ, որպես առողջարար, շատ թեթև նաև սնունդ։ Բրոկոլիում վիտամին C-ի քանակը 2 անգամ ավելի շատ է, քան ցիտրուսներում։ 150 գրամ բրոկոլին պարունակում է 2 անգամ ավելի շատ վիտամին C, քան անհրաժեշտ է ամենօրյա մեր սննդակարգում։ Ընդհանրապես 30 գրամ բրոկոլին պարունակում է օրական անհրաժեշտ A վիտամինի 90%-ը, որը շատ կարևոր է տեսողությունն ու իմունիտետն ամրացնելու համար։ Միակ խնդիրն ունի բրոկոլին, որ եթե անձին կունեն, ովքեր ունեն գրգռված աղու համախտանիշ, նրանց մոտ իրաշիվ նրա, որ նա կարող է առաջացնել վկնազություն, գրգռվածություն աղիքների, այդ անձանց մոտ բրոկոլիները մի քիչ ավելի ծանրամարս են ստացվում։ Այս ամենից ազատ բրոկոլին հանքային նյութերի, ֆոսֆորի, կալցիումի, նատրիումի երկաթի աղբյուր է։ Եթե դուք բրոկոլիին պարզապես կանաչ ծաղկակաղամբ եք համարում, ապա ձեր արհամարական վերաբերմունքը իզուր է։ Բրոկոլին իր օգտակարությամբ ծաղկակաղամբի գերազանցում է նվազագույնը 2 անգամ։ Բրոկոլիի մասին կարևորն ու անհրաժեշտն այսքանն է, սակայն դրա վիտամինային ողջ պաշարը ստանալու համար պետք է այն ոչ թե խաշել, այլ պարզապես լվանալուց հետո մի քանի անգամ ցողել եռացրած ջրով։ Այժմ հատուկ մայրիկների համար, եթե ձեր երեխան ծնվել է ժամը 22-ից 24-ի հատվածում, ապա վստահ եղեք, որ ներդաշնակ ներաշխարհով փիլիսոփա է մեծանալու։ Դա չի նշանակում, որ դուք պետք է զսպեք ձեզ եւ այդ սպասեք հենց ժամը 24-ից չէ ծնվում, ծնվում աստված պայ։ 24-ից 2-ն ընկած ժամանակահատվածում ծնվածները բան իմաց եւ շատ հետաքրքրասեր են լինում։ Գիշերվա 2-ից 4-ն ընկած ժամանակահատվածում ծնված երեխաները շատ աշխատասեր են եւ միշտ գիտեն, թե ինչպես կարելի է օգուտ քաղել զանազան վիճակներում։ Մարդ երբեք չի հիշում, թե նա երբ է ծնվել, բայց դա հիշում են մեր մայրիկները։ Կարելի է մայրիկին հարցել. Երբ է ծնվել։ Ես ծնվել եմ առավոտ ժամը 7-ին։ Ես ծնվել եմ 23:43։ Դե էլ տեսար։ Այժմ ժամը 6-ից 8-ն ընկած ժամանակահատվածում սիրելի Սերգեյ Երասկոտ ու նրբանակատ մարդիկ են լույս աշխարհ գալիս։ Այդպիսին ես դու։ Այդպիսին եմ ես, ինչպես Երասկոտը մինչև հիմա, այո։ 8-ից 10-ին մարդասերներն ու խիստ հմայիչ մարդիկ են ծնվում, իսկ 10-ից 12-ին կարիերիստներն են ծնվում։ Ռիսկի եւ արկածների սիրահարները ծնվում են 12-ից 14-ը։ Այժմ էլ կանրադառնանք նրանց, ում կյանքը ոչ միայն համեստ չէ, այլև մշտապես գտնվում մե բոլորի ուշադրության կենտրոնում մեր հաջորդ տեսանյութը նվիրված է հայտնի զույգերին։ Զույգեր, որոնք միշտ ուշադրության կենտրոնում են տեսախցիկների առաջ, ամսագրերի շապիկներին ու դեղի ներերում։ Նրանց սիրում են, նրանց նախանձում են, բայց իրականում նրանցից կարելի է օրինակ վերցնել։ Ճարտարապետ Դոն Գամերը եւ Օսկարակիր դերասանուհի Մերի Սթրիփը արդեն 37 տարի է ինչ ամուսնացած են ու ինչպես հաճախ կրկնում են երջանիկ ամուսիններ են։ Ամուսինների երջանկությունն ամբողջացնում են 3 դուստրը՝ Սեմին, Գրեյսը, Լուիզան եւ որդին Հենրին։ Ավելին Մերիլը հաճախ խոստովանում է, որ երջանիկ է, որ ամուսինը դերասան չէ, իսկ երջանիկ ամուսնության բանալին ըստ դերասանուհու մեկն է։ Հասկանալու, ժամանակին լրելու եւ միմյանց լսելու ունտունակություն։ Ահա եւ քեզ սեր։ Դերասանները հանդիպել են հանելուկային ընկերները սերիալի նկարահանման հրապարակում եւ շատ արագ սկսեցին մտերիմիկ շփվել։ Իսկ ամուսնանալ որոշեցին մի քանի տարի հետո միայն, այդպես արդեն 27 տարի առաջին հանդիպումից մինչեւ այսօր նրանց ամենուր կարելի է տեսնել միասին իրենց երկու որդիների հետ։ Թոմի համոզմամբ երկար հարաբերությունների գաղտնիքն անբացատրելի է։ Սերը վիճակախաղի նման է, եւ հաջողության հասնելու հարցում ձեր շանսերն անկախատեսելի են։ Բայց մի բան հաստատ գիտեմ, սերը երկարում է, երբ միասին ոչ միայն հանգստանում եք, այլև աշխատում։ Չմոռանաք աշխատել նաեւ միմյանց համար։ Կրկին հայտնի ու կրկին դերասաններ, ովքեր միասին են արդեն 32 տարի, սակայն ըստ նրանց հարաբերությունների այդպիսի երկարատևության պատճառը ամուսնական կնիքի բացակայությունն է։ Երկարատև հարաբերություններ եւ ամուսնություն նույն բանը չեն, եւ պետք չէ դրանք շփոթել կամ փորձել համատեղել մի տեղում։ Ի դեպ, զույգն ունի մեկ որդի, բայց անգամ այս հանգամանքը չի ազդում հարաբերությունները օրինականացնելու վրա։
Աստղային երջանիկ ընտանիքի լավագույն օրինակ 2015 թվականին լրացավ ամուսինների համատեղ կյանքի 10 տարին։ Լուրեր են պատտվում, որ զույգը գուցե չհասնի 11-րդ ամյակի, բայց անգամ այդ լուրերը չեն խանգարում զույգին որպես օրինակելի օրինակ վերցնելու։ Կանանց սիրելի Հյու Ջեքմենը և նրա կյանքի անբաժան ընկեր Դեբորա Լի Ֆերնիսը ծանոթացել են Ավստրալիայում դեռ 1995 թվականին։ Ընդհանրապես 1 տարի ու նրանք արդեն ամուսիններ էին։ Դեբորան կանաչ մայրցամաքի համար էկրանային աստղ, իսկ Հյուն՝ երիտասարդ դեբյուտանտ, և այս ամենի հետ մեկտեղ 13 տարվա տարբերություն հոգուտ Դեբորայի։ Ամուսնական առաջին տարուց մինչև այսօր, անփորձ դեբյուտանտից մինչև համաշխարհային աստղ, նրանց հարաբերություններում ոչինչ չի փոխվել։ Ավելին, Հյուն այսօր համարվում է Հոլիվուդի ամենաօրինակելի ընտանեկան դերասանը։ Հաջողված հարաբերությունների միակ գաղտնիքը միմյանց հանդեպ հարգանքն է ուսերը։ Մինչ օրս էլ մեր վեճերի հիմնական թեման մեկն է, թե ով է ավելի շատ սիրում։ Դժվար է պատկերացնել ռոքեր Օզի Օսբորնին հավատարիմ ամուսնու և սիրո խորդերում, բայց փաստերն այլ բան են խոսում։ 33 տարվա ամուսնություն, որի ընթացքում Շերոնը կարողացավ օգնել ամուսնուն ազատվել թմրանյութերի կախվածությունից, մեծացրեց 3 երեխա, դարձավ նրա մենեջերը, տնտեսեց գումարները և անգամ համարձակվեց իրենց ընտանիքի օրինակը դարձնել հեռուստաշոու։ Այդ ամենին ի պատասխան Օզին խոստովանում է. «Ես կնոջս պարտական եմ իմ կյանքով ու մի ամբողջ կյանք»։ Սելին Դիոնն իր ամուսնու և մենեջերի Ռենե Անժելիլի հետ ծանոթացել է 1980 թվականին, երբ ինքն ու մայրը նրան ուղարկեցին իրենց գրած երգի ձայնագրությունը։ Այդ ժամանակ Դիոնն ընդամենը 12 տարեկան էր, իսկ Անժելիլը 38։ Եվ նա դարձավ Դիոնի մենեջերը։ Ամեն ինչ փոխվեց 7 տարի անց, և Անժելիլը մենեջերից դարձավ նաև սիրեցյալ։ 1991 թվականին նշանադրություն, 1994 թվականին ամուսնություն, Մոնդրիալի Աստվածամոր տաճարում։ Նրանց հարսանիքը համարվեց շոու բիզնեսի պատմության ամենաշքեղներից մեկը։ Նորաստեղ զույգին շնորհավորելու են եկել մոտ 1000 հյուր, իսկ արդեն 2000 թվականին զույգն ամուսնությունը հաստատեց Լաս Վեգասում։ Սիրո ու համատեղ կյանքի 24 տարի, որը սակայն ավարտվեց հունվարի 14-ին։ 73 տարեկան հասակում Ռենե Անժելիլը քաղցկեղի դեմ պայքարում պարտվեց։ Իդեպ երգչուհին այս ընթացքում ընդհատել էր համերգները և հոգեր տանում ամուսնու մասին։ Եթե ես այսօր այն Սելին Դիոնն եմ, որին բոլորը սիրում և հարգում են, ապա այդ ամենի համար ես պարտական եմ նրան, Ռենեին։ Մեր սերն այնքան մեծ է, որ ուզում ենք բոլորը դա զգան։ Մեր երեխաները մեծանում են ամենաանկեղծ սիրո և հոգատարության մեջ։ Մեր սերն այնքան փորձությունների միջով է անցել, որ մենք հիմա միայն ուժ ենք ստանում, հաղթահարելով խոչընդոտները։ Իմ կյանքը հեքիաթ դարձավ, և դա շնորհիվ Ռենեի։ Իրինեմ Կրչյան, Սնիժան Աչալյան, Արավոտ Աշանթում։ Ըստ վիճակագրության Անգլիայում ամուսնալուծությունների թևը շատացել է հենց տոններից հետո, որովհետև կանայք ավելորդ քաշ են հավաքել, իսկ տղամարդիկ էլ ասում են՝ դու քո տեսքը տեսել ես, տոնում ուտնից գնում ես։ Հարցումը ցույց է տվել, որ բավական է սովորական կազմվածքին ավելանա 3 կիլոգրամ, որպեսզի սիրած մարդու հետ հարաբերությունները վտանգի գոտում հայտնվեն։ Իսկ առաջին սերը, ինչպես գիտենք, անկախ կիլոգրամների շատ կամ քիչ լինելուց չի անցնում, առաջին սերը հավերժ է, այս մասին պատմում է մեր հաջորդ տեսանյութը։ Բաց հարցակ համաձայն չեմ, բայց խոսեմ։ Կապչունի տեսանյութ։ Դու նորի եկել ես ինչ անեմ, ես այնպես սիրել եմ քո հոգի։ Անունը Կարին է եր, մեզ բանտիկով, Վարդագույն բանտիկով։ Հիշում եմ, Թաթուլ էր անունը։ Կամ Ռոզաննա, կամ Սվետլաննա, լավ չեմ հիշում։ Սիրային առաջին, որպես կանոն, անհաջող փորձ է։ Սևակի խոսքերով, առաջին սեր, որ միշտ կուտ է գնում, բայց որը հիշելիս մենք մի անգամից տեղափոխվում ենք մեր կյանքի երևի ամենաերջանիկ տարիները։ Առաջին լավ պահն է երևելի, հասկանում ես սերի ինչա, ինչ-որ ջերմությունը, հարաբերությունը։ Տենց ես հասկանում, հետո հետագայում մեզանալով, ապրելով ուրիշ հետ կամ ինչ-որ հարաբերություններ հաստատելով, պինդ հարաբերություններ, հիշում ես ու հասկանում ես, որ ինչ պահես ունեցել էլի փոքր ժամանակ, որ չես գիտակցի դրա լրջությունը։ Այդ ժամանակ մեզ համար լրիվ միևնույնն է, թե նա ինչ բնակարան ունի, ինչ մեքենա է վարում և ինչքան է վաստակում։ Բավական է միայն այն, որ նա կիսում է մեզ հետ իր խաղալիքները կամ էլ դպրոցական նստարանը։ Մանկապարտեզում հավանել էի աղջիկներից
մեկին։ Համբուրեցի, շնասած անունը չեմ հիշում, շատ փոքր էի։ Ծնողներին կանչեց վրես կռիվ։ 4 կամ 5 տարեկան էի, ինձ նստած էր իմ կողքին մի հատ աղջիկ։ Ոչ մազերով էր, այդքանն եմ հիշում։ Կոլոտ էր դեմ հանկապարտեզով։ Մենակ դեմքն եմ հիշում։ Ակտիվ էր ինքը իրայությամբ։ Անկամ այդ աղջիկը մի անգամ ինձ բրդեց ընկա։ Ուս վերք եղավ։ Իրենց առաջին սիրուն հիշելիս մեր համակարգացի անցորդներից ավելի բաց, ավելի անկեղծ ու ավելի անմիջական դուրս եկան տղամարդիկ։ Աղջիկներն ավելի խուսափող էին եւ ավելի ամոթխած, մանավանդ որ արդեն ամուսնական մատանի էին գրում։ Այդուհանդերձ մի քանի համարցակների հանդիպեցինք։ Նույնիսկ դեռ մանկապարտեզ չէի գնում։ Առաջին անգամ երևի 3 տարեկան էի, ինքն է ինձանից 12 տարի մեծ էր։ Լավն էր, եթե սիրում էի։ Ինչն ասած, ոչ դեմք եմ հիշում, ոչ ման, մենակ իմ զգացմունքներն եմ այդ ժամանակվա հիշում։ Երևի թե 3-4 տարեկան եմ եղել, իմ համար կարծեմ կոնֆետներ էր բերում, դրա համար տենց առաջի սերս ինքը եղավ։ Բարևում եմ, հուսամ լավ է։ Բայց չեմ հիշում ուրա, եթե հիշում է ինձ թո զանգի։ Չեք ուզեի ուղակի տեսնեի ոնց է շփվեի տենց։ Դե բարևում եմ, ցանկանում եմ ամենալավը կյանքում, թող երջանիկ լինի։ Չի հաստատ, բայց ողջունում եմ։ Մենք բոլորս էլ գիտենք, որ վաղ թե ուշ կյանքը մեզ դարձնելու է հավասարակշռված, շատ կամ քիչ հաշվենկատ, չափավոր կամ չափազանց բծախնդիր։ Երևի դրա համար է, որ մեր հիշողությունը այսպես փայփայում է մեր առաջին սերը, այնպիսին, ինչպիսին մենք ենք եղել, առանց հաշվարկների, նախապաշարմունքների ու պայմանների։ Նելիմով Սիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Առաջին սերը շատ գեղեցիկ է ու այն մեզ ուղղորդում է ողջ կյանքի ընթացքում, անկախտայինց հիշում ենք, թե ոչ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, ձեզ ցանկանում ենք հաճելի աշխատանքային շաբաթ։ Տեսություն ու կհանդիպենք վաղ, անպայման կհանդիպենք, հաստրեցի, տեսա։